Բարի երեկո ձեզ, մեկ վարքյան հիմա կմիանամ։ Okay. Բարի երեկո ձեզ, ողջունում եմ, հուսամ լավ եք։ Հետևում եմ ամեն ինչին, ինչպես որ դուք, բոլորս այսպես նայում ենք այս իրադարձություններին։ Բնականաբար երեկվանից բոլորը այսպես Պուտինի ճառով էին զբաղված եւ այլն եւ այլն։ Ես ամեն ինչը տեսնում եմ գեոքաղաքականության պերսպեկտիվայից, երևույթ, որը անծանոթ մնաց դեղին մամլո լրագրողին, որը այսօր կրկին իր դեղին մամլո լրագրողությամբ էր զբաղված հրապարակում, որովհետև իր համար շատ կարևոր է, որ ինքը իբրև թե օրակարգում մնա, եւ հուսամ բոլորդ հատկապես այդ Թավիշով որ փողոց եք փակել, հասկացաք մարտի 1-ի հեղինակը որն է, ով է, որովհետև ես չեմ հասկանում, ինչպես կարելի է մեկ վարքյան նլպտո Okay. Ինչպես կարելի է ունենալ մի ամբողջ շաբաթ ցույցերի ներառյալ մոմավառություն, լինել, այսպես ասած, երկրի յանամթե վարչապետ, այսինքն դու ինքդ գիտակցում ես, որ դու դավաճան ես, դրա համար դու դուրս չես գալիս բունկերից, այսօր քեզ ամերիկյան դեսպանատունն է դուխ տվել, մեկ էլ ամերիկյան դեսպանատունն է ռուպրը տվել, ու մեկ էլ հեղափոխության այդ պահպանակներին, հա, ատենց սվաղած նոր համազգեստները հագցրել, դու ես եկել քուչեն, որտեվ դու քուչի ապրանք ես, դու բիսեդկա քուչա քշող տասովչիկ ես։ Դրա համար նման կերպարին ասելը արժանապատվություն ունեցիր, հեռացիր կամ բան, հասկանում եք, չեղած բան է, չունեցած բան է, չի կարելի պահանջել։ Ինքը չունի դրանից։ Ինքը մենակ ունի են, ինչ որ Լևոնը այսպես դաունլոդ արել, ապլոդ արել դրա այդ անասուն ուղեղի մեջ, որտեվ շատ լավ ինվեստիցիա է արել արևմուտքը, այդ կենթանին, որ ստեղծել են, այդ շիզիկը, անհայրենիք, բարի երեկո ձեզ բոլորիդ, հա, անհայրենիք, անբաշար, ամեն ինչ բանակ չհասկացող, չընդունող, մայր հայրենիք, մայր հող, այս ամեն ինչը չհասկացող կերպարը ամենամեծ տրոյական ձինը։ Այդ կերպարը մենակ գիտի բախում ստեղծել։ Սիրտը փարավորվում է, որ գրողուսև ցավ, որ հայեր իր գլուխ են ջարդում։ 5000 տղաներ, զոհված, իրական թիվը ավելի մեծ է, 15000 տղաներ հաշմանդամ, որոնք խուճուճի ուղակի խառնակչությամբ պարզվում է կռվել են հանուն ոչինչի։ Այսինքն հրապարակում հավաքելը իր պես ոչնչությունների, հա, երևի հանուն ոչինչի ես հավաքել։ Ազատության հրապարակ չես կարում գա ժողովրդի հետ խոսես։ Որտեվ ակտուալ չես ու դու դա գիտես։ Ու ես շատ եմ զարմանում, այդ կատեգորիան կա, այդ որ իրանք տենց յանում չեզոք են բան, ես երեք տեսա մի քանի ստատուս, սովաբար իրենք փորձագետ չեն, իրենք սովաբար ունենում են ինչ-որ տենց ստատուս, զյոզդիչկեք են կամ չգիտեմ ինչ են, ասում են Պուտինը նենց բան ասեց, որ համ այս ճամբարը, համ էլ այն ճամբարը իբրև թե օգտագործեն, ունդեղ մեկն է կոմենտ ա գրել, իսկ մտածող մարդիկ ինչ մտածեն, really 2.5 տարվա ձեր չեզոքությամբ դժողքի քանի կռուկ պետք է անցնի այս ազգը, որ դուք ձեր մեջ քիչիկ երգեգություն, հա, լավ բառա, քիչիկ երգեգություն ունենաք եւ դուրս ելեք։ Կարևոր չի որ կողմ։ Ձեզ դուր է գալիս, որ ձեր
Ձեր ընտրած անասունը քաղաքացիական պատերազմ է հրահրում դեռևս իր զինվորներին հողին չհանձնած Հայաստանում, որի թիկունքի հետևում ստորագրել է կապիտուլյացիա առանց իրենց հետ քննարկելու եւ ամբողջ ընթացքը պատերազմի չի ներգրավել ազգի լավագույն մտքերին ռազմագիտության, որովհետև ինքը վեկտոր էր փոխում ՆԱՏՕ, որովհետև ՆԱՏՕ-ի ստեղծած, արևմուտքի ստեղծած, բրիտանա-թուրքա-իսրայելա-ադրբեջանական թևի ստեղծած տրոյական ձիա ու ձեզ բոլորից չեզոքներին էլ հետը, այդ որը տենց բարձր ձայնով չեք խոսում, որ կաստում շլվարով ստատուսներ եք գրում, որ պատերազմն էլա ձեր կողքով անցնում, քաղաքացիականի ապուշություններն էլա ձեր կողքով անցնում, ձեր նսեմացված ուժային համակարգի փաստարկն է ձեր կողքով անցնում, նսեմացված արտգործ նախարարության փաստարկն է ձեզ կողքով անցնում, հա, ձեզ չեզոքներիդ ինչ տանք, որ դուք այտենց որպես մտածող մարդիկ վայելեք ձեր խաղաղ կյանքը, ձեր պրադվինուտի, այդպես ոնց որ 80-ականների տենց նեոնովի չգիտեմ ինչ հակած աղջիկները Սիրիա թուրքական այդ 80-ականների վերջին ինչքան անհեթեթ էին երևում դուք այդքան double այդքան triple այդքան անհեթեթությունա ձեզ կարդալը որտեվ ամբողջ աշխարհը ոչ միայն Պուտինը նախ դուք պետքա վատը զգաք որ ուրիշ երկրի նախագահ այսպես համերաշխության մթնոլորտ ստեղծելով է զբաղված մեր երկրում որ մեկ այլ երկրի նախագահ Փրկել է Արցախի հայությանը վերջնական բնաջնջումից։ Դուք պետքա վատը զգաք դրանից։ Այսինքն ձեր ընտրած անասունը ինքը այդքան չի եղել, որ ինքը հայերին բնաջնջումից փրկի։ Ու նույնիսկ այսօր, քանի դեռ դուք այտենց չեզոքության գոտում եք գտնվում, եւս 7 գյուղ ձեր անասունը հանձնել է Թուրքին։ Ու ձեր անասունը ու բնայում պագոնները վրից չփրթած կենթանիները իրանց հույս էին տալիս, որ ինչ-որ մեկը կես նախադասությամբ իրանց ասել է չէ ջանիկս դու դավաճան չես, իրականում կնուտի պրանիկա օգտագործել, տիպը հել գնայի անասուն։ Ժողովուրդը արդեն քեզ դավաճան անվանում է, ուրիշ երկրի ղեկավարը դա չի անելու, դա բնական է։ Բնն էլ իրան հույս է տալիս, որ ռուտիննի զանգ է եղել այն շոյգուից, որը զզվում է քեզնից, որովհետև այնտեղ լոգիստիկայի հարցեր կան, որով դու չես զբաղվում, որովհետև 7 գյուղել եք հանձնել անասուններ, 2000 արցախցի եւս անհող ու անտուն է այսօր դարձել, դուք ինչ ընտրություն ունեք, Սմայլիկա ջղայնիկա զոմբո ֆեյքերի արտադրանքից եք վախենում, որ դուրս չեք գալիս խոսելու, կամ դուք մտավորական եք, դուք կիրդ և գրագետ ձևով առիթը գտել եք, սկսում եք ինքնը առաջադրվել որպես ազգի փրկիչներ։ Այսօր մենակ մի բան կա, որ յուրաքանչյուր հայ կարող է անել։ Դա գնալ մեր միացման, մեր ազգային մտածելակերպի զարթոնքի ազատության հրապարակ ու ասել, որ մեկ անգամ ինձ ապուշացրածին ես չեմ կարող շանս տալ երկրորդ անգամ էլ ինձ ապուշացնի, որտեղ եթե առաջին անգամը ես ասում եմ քո պատճառով է ես կապիտուլյացիան խայտարակ ստորագրվել, դա ցավոտ փողզիջում չի։ Ձեզ, մեզ բոլորիս նվաստացրել են, որովհետև դուք ապիկար անասունին սարքել եք 5000-ամյա պատմություն ունեցող ազգի ղեկավար, բոլոր առումներով ապիկար։ Երբևէ ոչինչ չկառավարած, չստեղծած, որևէ հաջողակության ֆակտոր չարձանագրած, չկառավարած, ոչինչ չարած կենթանակերպի նշաններին համաստեղությանը անծանոթ մի անասունի, որովհետև ձեր համար Շուշի ունենալը վատ էր, Արցախ ունենալը վատ էր, ստատուս քվոն վատ էր, որպեսի երեք դուրս գա Պուտինը ու ձեզ ասի մենք ստատուս քվո ենք հաստատում։ Ձյաջ մենք էլ ստատուս քվոին դեմ չենք, ինձ կարեք ասեք ինչի է այս պլասկաստոպի միջոցով, թողեցիք, որ այս անասունությունը իրականանա մեր երկրում։
Երբ որ ձեզ ներկայացնում են գունավոր հեղափոխության տեխնոլոգիաներ, ներկայացնում են, որ երկիրը ինչպիսի գեոքաղաքական շահի է հետամուտ լինում, 2.5 տարի, բացատրում եմ, դուք ինձ ասում եք, չէ, մարդիկ այնպես էին ժպտում հրապարակներում, ասում եմ, հա, բայց ժպիտն էլ է այդ գեոքաղաքական խաղի մաս, նո, բայց դու ինչպես կարող ես դա ասել, չհասունացած հասարակությունը, պետություն, պետականություն չընկալող հասարակությունը չգիտես ինչի որոշել էր, որ փողոցը իր հարցը լուծելու է։ Հիմա սաղս դարել ենք փողոցային։ Տուն չունենք, տնից տեղից զրկում է այն Թուրքիան, որը գեոքաղաքական սառը հաշվարկներով հետ է հավաքում իր օսմանյան կայսրությունը։ Բայց քանի որ կոկոլը մտքի դարբնոցը, ու այդ մտքի դարբնոցի պեչատը խփած է գլանդալի գեղցի վարդուշների կողմից, պեչատած ինքը տենց մտքի դարբնոցը, ինքը գնացել է Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական ֆորում, ասել է գեոքաղաքական շահեր հետապնդողները վաղուց տեսել են, որ դրանից իրենք որևէ շահ չեն ստանում, դրա համար ես չեմ զբաղվում գեոքաղաքականությամբ։ Դա մի թուրք քաղաքագետ կա, որը տարածաշրջանին է անդրադառնում, Al-Monitor-ի էջերում սովորաբար, ինքը այսպիսի հետաքրքիր ֆրազ ունի թուրքական գեոքաղաքական վեկտորը նկարագրելիս։ Ասում է ազգերը կամ բանակցության սեղանի շուրջ են, կամ այդ բանակցության սեղանին մատուցվող ճաշացանկի մենյուում են։ Սա է մեծ մերձավոր արևելքի տարածաշրջանի գեոքաղաքական իրողությունը։ Այսպիսին է եղել առնվազն այն օրից, երբ Իսրայելը ոտք դրեց այդ տարածաշրջան։ Ու դուք չեք սիրում երկար լայվեր, որ ես հետ գնամ սկսեմ 48 թվից պատմել։ Հետո այդ 48 թիվը բացատրելու համար պետք է հետ գնամ 15 թիվը բացատրեմ։ 15 թիվը բացատրելու համար պետք է գնամ 1795-96 թիվը պետք է բացատրեմ։ 1795-96 թիվը բացատրելու համար պետք է հետ գնամ 1860-ից 65 բացատրեմ։ Ու տենց մինչև 387 թիվ առնվազն Էռատոյի ժամանակաշրջան։ Դե ազգը հոգնել է իր պատմությունից։ Ազգին գալիս է 3 դարանոց պատմություն ունեցող, էշկերած էշմեցած մի ամբասադոր, մի հատ ամերիկուհի, որը մեծ մերձավոր արևելքի տարածաշրջանում իր հոգից փախած շեֆի, Տրամպի, պարտքերը փակելու քաղաքականության ուղղված Իսրայելի ու Թուրքիայի հետ անկողին մտած պրոցեսներում, աղջիկ հաշի, այդպես 3 միլիոն հայի տարագիր սարքի։ Ու այս 5000-ամյա պատմություն ունեցող, խելացի, առաջին քրիստոնյա, շախմատ խաղացող, ըմբշամարտում սաղին ըզգետնող, չգիտեմ ինչ անող ազգին, պետք է բացատրեմ այս ամենապարզը, որ ինքը իր պատմության էջերում այնքան է ունեցել, ոնց ամոթել է այդ ազգին այդ նույն բանը նորից բացատրել է, որ միշտ տարբեր ֆորմատով նույն բանը անընդհատ կրկնվում է։ Ինքը չէ, իրան եկել է մի հատ պլասկաստոպ քուչի հայվան շուն, ընկել է ինչ-որ բիսետը մակարդակով ասել է գեոպոլիտիկայով չզբաղվենք, ու ինքը իրականացնում է բրիտանա-թուրքական և իսրայելյան հատուկ ծառայությունների ծրագիրը տարածաշրջանում, ինչը տադին նավթ խմի, նավթից չայ։ Ու իրան ասել են, Արցախն ազատագրածները քխեն։ Իրանց պետք է դիսկրեդիտացիայի վերածես, իրանց պետք է ապականես, իրանց անցած ճանապարհը, ու եկանք հասանք այս նկարին, որտեղ Տազիկստանի անասուն հայվանը բարձրացել է Շուշիում Վազգեն Սարգսյանի արձանի գլխին ու անում այն, ինչ որ արել է բոլոր ժամանակաշրջանների թուրք քոչվոր անասունը։ Խուչիչ կենթանի, Էռատո, ուզում ես տրվես այդ կիրդ գրագետ, առաջադեմ և խաղաղասեր թուրքին, գնա Շուշի, մուղամել կա, չայ դնողել կա, գնա տրվի, անասուն։ Բոլոր կապտամազիկներին և թուրքի առաջ խոնարվող լուլուշ, լիլուշ, կուկուշ, մումուշ, տուտուշներին գնացեք տրվեք։
Ձեր մարմիններով ծածկեք Վազգեն Սարգսյանի արձանը ու ասեք, որ ինքը պատրիարքալ, միլիտարիստ, ագրեսիվ հայ տղամարդ է, որի պատճառով հայ կանայք բռնության են ենթարկվում ընտանեկան, որի պատճառով դուք պետք է ձեր վատերները բացեք ամերիկյան, բրիտանական, շվեդական, գերմանական դեսպանատների հատուկ ծրագրերի դիմաց, ինչպես նաև Սորոսական գրասենյակում վաբշե ընդ ոտերը բաց ընկած անասուններ են։ Որ յանում թե մեր ազգը միայն այդ սեռական ճանապարհով կհասնի ժողովրդավարության զարգացմանը։ Ուսես ծախեք երկիրը, բայց ասեք, որ Սերժն ու Քոչարյանն են մեղավոր։ Ինչի են մեղավոր, որովհետև ձեր նման անասուններին չեն կանդալել, պետք է կանդալեին։ Որ այսօր ձեր նմանների պատճառով այս վիճակում հայտնված հայերը, ովքեր 2.5 տարի առաջ ձեր դմդմփույթ տեխնոլոգիաներով ուղեղների ֆայլերը ջնջվել է, իսկ այսօր իրանք չգիտեն որ թաղումից որ թաղում գրան, որ հասցնեն։ Ասում են, բա ինչի Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը չեն խոսում, ինչի մեր գեներալները չեն խոսում, ձեր հետ ինչի մասին խոսան։ Մեկ նկարը 1000 բառ է։ Շուշիում Վազգեն Սարգսյանի արձանը գլխին նստած Տազիկստանի անասուն ես զինվորը, որին ձեր կոկոլը ասել է, որ առաջադեմ կիրթ ու գրագետ է։ Այդ մի նկարը նստեք նայեք, եզրակացությունները դուք արեք, որտև գեոքաղաքականությունը դա մի բան է, որ ով ունի Շուշին, նա տիրում է Արցախ աշխարհին, Լեռնահայաստանին։ Ով իշխում է Լեռնահայաստանին, նա իշխում է ողջ Կովկասում։ Ամբողջ տարածաշրջանային աշխարհաքաղաքական շարժերը կախված են այդ ուժից։ Այդ բանաձևը ստեղծված էր արցախյան գեներալների եւ ղեկավարների համատեղ ջանքերով եւ կյանքի գնով։ Ում ընտանիքները պատերազմի ժամանակ չէին լքել Արցախը, Արայք Հարությունյանի ընտանիքի պես, որ հիմա Լիանը վերադարձել են Արցախ։ Են վերադարձած ընտանիքները, ում այսօր 7 գյուղերից դուրս հանեցին, շատ կգովաբանեն ձեր վերադարձը, հարգելի Ժեկի պետ, Արայք Հարությունյան, շքանով ես ծախվել։ Այդ ոնց հայը պետք է վերադառնա Ստեփանակերտ, որտեղից լսելի է Շուշիում մատուցվող նամազը։ Եթե փաստացի Արցախը, այն ինչ որ մնաց Արցախից, շնորհիվ ձեր կոկոլի ու դրա մասին խոսած Պուտինը, հայտնվում է Կալցոյում։ Ու ռուս խաղաղապահը մի 5 տարի կարող է մնա ու հետո ինչ է լինելու։ Ասենք Ռուսաստանում ինչ որ քաղաքական իրադարձություններ եղան, ու իրանք ստիպված եղան հետ քաշվել ինչպես 80-ականների վերջին։ Ինչ կլինի դրանից հետո։ Այդ նույն Կալցոյում չէիք ապրում։ Մենք ունեինք ստատուս քվո, ամբողջովին ապահովված տարածքներով, որտեղ դե ֆակտո մենք լեգիտիմ իշխանություն էինք։ Սա այնպիսի բանաձև է, որով ղեկավարվում է Իսրայելը։ Եվ այն ապահովված է այնքանով, որքանով դու տանում ես հմուտ դիվանագիտական քաղաքականություն, եւ մենք ունենք այդ հմուտ դիվանագիտական քաղաքականությունը, որը կոչվում էր ապրիլյանից հետո ձեռք բերված Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի պայմանավորվածություններ։ Ունեինք մենք դա։ Հետո I have Turkish listeners who are putting smiley faces. We're gonna smile, we're gonna draw smiles on your faces within 2 and 3 years. Thank you for discovering my page. This war is just the beginning. We're gonna get rid of our traitors. Then we're going to get all our lands back with the aid of Europe and the US and Russia. So put the freaking happy faces, you genocidal malakes, with a beautiful Greek word, especially for you. Ձեր տիրումերը,
Հն կոկոլ։ Ենքա սմայլիկ ջղայնիկ բերի դրիր էջս, հիմա թուրքն է հասել իմ մեջ անասուն։ Հն անասուն։ Այս երկրում այսօր պաշտպանության նախարարությունը ներկայացնում է Գենշտաբի պետ գեներալի այնպիսի տեսլական, որը մեզ զեկուցում է ինչպես է պատրաստվում պատերազմին։ Ուր է քո գենշտաբի պետը։ Ուր է Սոնիկ Գասպարյան։ Դու գիտես, որ այն ինչ որ դու Դավիթ Տոնոյանը, Ջալալը, Արծրունը, այն ինչ որ դուք արեցիք, նստել են մեր հույն գեներալները ուսումնասիրել են։ Ու որոշել են ինչպիսի զինատեսակներ առնեն ու ում կնանոնց ներս չթողնեն պաշտպանության նախարարություն։ Դուք գիտեք, որ այդ կնգա անասունությունը ուսումնասիրվում է հիմա Իսրայելի պաշտպանության նախարարությունում, Հունաստանի պաշտպանության նախարարությունում, Կիպրոսում, դու հասկանում ես դու ինչքան տվար ես, ու քո կնիկը ինչքան տվարին է։ Ու ցանկացած տղամարդ, այսօր որ կկանգնի, դաժե փողով այդ անասունի հետ հրապարակում, դուք սաղդ ավտոմատ էրատոյի ջոկատ եք, դուք սաղդ էրատոն, ոչ թե էրատոնա ձեզ տալիս, դուք եք իրան տալիս, դուք սաղդ տվող եք։ Է որ ուսումնասիրել են Արայիկ Հարությունյան, ոնց է բփրեչ անասունը մտնում քո բունկեր ու քո գեներալին ստենդ է ուղարկում, ուսումնասիրել է։ Ու նենց անում, որ չմտնի տենց բան չլնի։ Ու նախորոք, ինչքան պոտենցիալ դավաճանող կերպար կա, սաղին մեկուսացնում են։ Հասկանում ես։ 33 հկների ներկայացուցիչներ, որոնք Սորոսի կողմից, Գերմանիայի իշխանության կողմից, թեկուզ ԱՄՆ-ից, Բրիտանիայից ֆինանսավորվել են, որպեսի այս երկրում օթևան ապահովեն, իբրև թե փախստականների, իրականում իգիլականների համար, ում Թուրքիան ուղարկում է Հունաստան, այսօր դատական պրոցեսներում են, այսօր իրանց դատն է գնում։ Ինչքան Թուրքի հետ օրթաղացած զինվորական կա չգիտեմ ինչ, հկներ, որոնք թուրքերի հետ ինչ-որ տենց գործունեությամբ են զբաղվելուց եղել, սաղին հանում են, պատասխանատու պաշտոններից, տոյս Տիգրան Ավինյաններ, ընդեղ ինչ Արմեն Գրիգորյանը են աղքի անասունը, դուք սաղդ անասուն եք, Տոնոյանի պես կերպարները, տես նիտուդա նիսյուդա են, որ չես հասկանում ռիբը միասը, որ յանիցա, որ կոմիցա, որտև ինքը պետք է պրծեր այդ պագոները իր ուսերից, որ իր իշխանության օրոք, ինչ-որ մեկի կնիկը մտել է բունկեր։ Որտև այդ ինչ-որ մեկ է, ու այդ ինչ-որ մեկի կնիկը վապշե ինչ-որ մեկ է գույն կերպարա։ Ու են, որ դուք յանեմ թե կարող է հրաժարական տակ, կամ դու Անդոնը իրար եք հակնում, ու յանեմ թե Անդոնը ուզում է պնը դառնա, դու էլ ուզում ես յանեմ թե Անդոնից պնն պաշտպանես, ասեն ձեր երկուսի միջև այսօր տարբերություն չկա։ Որտև քո տեղը Զորաբ Մնացականյանի հետ միասին, Օնիկ Գասպարյանի հետ միասին, Աննա Նաղդալյան, Շուշան Ստեփանյան, արցախցիներ, ձեր տեղը Ազատության հրապարակն է։ Որտև կամ մենք ենք, կամ թուրքն է, ու թուրքը գալիս է։ Ու երեք էտ ասում Պուտին, ասում է ես չեմ հասկանում, դու ոնց կարաս, բերես հասցնես պատերազմը այն վիճակին, նախ ոչ մի գեներալից այդ ոչ մեկի չլսես, այն վիճակին բերես հասցնես, որ Շուշին հասանելի լինի Թուրքին, որ թուրքը գատ է մտնի, չէ կոկոլ, ռուսը չմտնի, չէ, ու իմենը Շուշին, որովհետև նատոին պետք է Կովկասը, որովհետև բրիտանական զակազը տենց է եկել, չէ, բրիտանական պատվերը տենց է եկել։ Ցանկացած ՊՆ լինի Արցախի պաշտպանության նախարար, թե Հայաստանի Հանրապետության, թե Գենշտաբի պետ լինի, թե երկրի նախագահ Արմեն Սարգսյան կամ ընդեղ Արայիկ Հարությունյան, ով թույլ է տվել Խուճուճին ու Խուճուճնոցին մտնել բունկեր, առհասարակ զվռնել Ստեփանակերտի փողոցներում, առհասարակ նկարել, լուսանկարել որևէ բան, ինքը դավաճան է։
Եթե ես ստեղ Հունաստանում նստած հետևելով միջազգային գեոգական զարգացումների վերաբերյալ հանրայնորեն հասանելի նյութերին անում եմ այնպիսի գնահատական, որ այստեղ գոյություն ունեն դավաճաններ, որոնք Թուրքիայի հետ աշխատում են, Ադրբեջանի հետ աշխատում են, ապա պաշտպանության նախարարներ, գենշտաբի պետեր, ԱԱԾ-ի պետեր, աշխատակիցներ, ազգային անվտանգության խորհրդի քարտուղարներ ձեր չիմանան։ Ու այն որ Սյամո Բաբայանը հելում ռադը քաշում ասում է, ես էլ Արցախի հերոս չեմ, ես հելամ ստուց։ Կամ որ այնտեղ ինչ է այդ Արմենա Գրիգորյան Արթուրակ, what's his name, ինչ է այդ աղքի в общем։ Որ Սորոսյանին բերում նստեցնում եք, այն որ Ռուսաստանի Դաշնությունը չի կարա արևմտամետ անասունների հետ աշխատի, որովհետև ուտիեչկա է գնում բուն պաշտպանության նախարարությունից։ Այն որ սխալ նամակ է գրվում, սխալ հիմնավորմամբ, սխալ համաձայնագրին հղմամբ Պուտինին, որ չգա ռուսը, եթե չգա ռուսը գալիս է թուրքը։ Ու տղեկին ասում են նահանջեք, չնայած տղեկը պահում են։ Բոլոր այդ պաշտոնյաները դավաճան են, այնքանով որքանով չեն խոսում եւ չեն ասում ես իմ չափաբաժնով պատրաստ եմ պատասխանատվություն վերցնել, պատասխանատվություն ստանձնել իմ վրա։ Դուք չեք մտածում, որ կա օրենսդրություն ու կա պրոտոկոլ, դուք չեք մտածում ինչից է ջալալը լնելով Արայք Հարությունյանը ողջ Արցախին խոստացած լինելով, որ երբեք առանց իր իմացության ոչինչ չի ստորագրվի, երբեք ինքը հողը չի հանձնի, որ ինքը գեներալիտետի հետ նորմալ կաշխատի ու թույլ չի տա Արցախյան հասարակության պառակտմանը, եթե թույլ է տալիս խուճուճանն ասունի մուտքը Արցախ, ինքը դավաճան չի, եղածը դավաճանություն չի, Ձեր մոտ հլը կասկածներ կա։ Մարդը ասում էր, ուզում եմ ես անասունի կրիկը գաշուշիում ուղամլսի չայ խմի։ Սրանից ավելի պարզ ինչ եք ուզում։ Ասում է, զինվորները մինչև հիմա մահացել են, հանուն ոչնչի։ Եզի հայվան անասունի մարդը, շիզիկ դուս է գալի, ասում է դժգույն դժբախտ քաղաք է։ Դժգույն դժբախտը ձեր երրորդ մասի կվարտիրանը, որը քո դեղին գրչակության դիմաց է ստացել, ու քո անասուն կնիկն է, իրա չարթուկվող մազերն են, իրա փնտի վիճակն է, իրա աբիժնի կյանքն է, իրա անհայտ ծագումն է, իրա անընդունակությունն է հարգել որևէ հայկականություն։ Ու այս հող վաճառողների կողքը կանգնած, հա, կամ հլի երկվարանող չգիտեմ ինչ, պրադվինուտի երևանցիկ։ Պատի թուրքը ձեզ էլ բեսպիլոտնիկով խփի, որ հասկանաք ինչ է կատարվում։ Երկար վերլուծականները ձեզ չեն բավարարում։ Երկար վերլուծականներ կամ կարճ վերլուծականներ, որովհետև ամեն առաջին վերլուծականները շատ կարճ կես ժամանոց պատմել են Իրանի հետ կատարվում է սա, այսպիսին է Իսրայելի գեոքաղաքական շահը, այսպես է Իսրայելի գեոքաղաքական շահը համակցվում ամերիկյանի հետ Եվ բրիտանականի հետ այս նպատակով կատարվում է Brexit-ը, այսպիսի կարգավիճակում է գտնվում միջուկային համաձայնագիրը Իրանի հետ, այսպիսին է Ռուսաստան, Չինաստան, Իրան հետաքրքիր եռանկյուն ու փոխհամագործակցությունը, եւ այս հավասարման X-երը եւ Y-ները գտնելով, մենք գտնում ենք, որ լուծումը այնպիսին է, որ ցանկանում են իշխել եւ տիրել Արցախին, բացել հարավային միջանցք Արցախի հարավից, Հայաստանի Հանրապետության հարավից, որպեսի Թուրքիայից լինի դեպի ելք վիա Ադրբեջան դեպի կենտրոնական Ասիա։ Ձեզ կես ժամանոց լայվեր տվել եմ, 1 ժամանոց, 15 րոպեանոց, հարցազրույցների ձևով, քարտեզներ, վերլուծական հոդվածներ, իմ հեղինակությամբ, այլոց հեղինակությամբ, ամեն ինչ տրվել է, մենք երկով, պարով, ծիծաղով, բարկությամբ, ջղայնությամբ, կֆուրքյաֆառով, հապես երևանյան հումորով, շուլոխով, չգիտեմ ինչ, այս ամեն ինչը, այս աղքի չա, այս աղջիկը պետք է պաշտոն ունենա, որ նոր ես լսեմ, չէ կյանք, Պատի բեսպիլոտնիկը քեզ խփի որ նոր հասկանաս, հասկանում ես, դուք այնքան հիվանդ եք ուղեղից, ու այնքան զորբայ եք, ու այնքան ոնց ասեմ, это непорядочность уже, это непорядочность, Արցախցին իր հողի վրա, նորմալ ապրում էր այդ ստատուս քվոյով, ինքը իր տունը տեղը կառուցում էր, all you had to do, պետք է ճամփորդեիր գնայր տեսներ, այդ մարդը քեզնից բան չի ուզում, Քո ընտրած բերած սև ու սպիտակի բաժանող այսօր անգամ այդ տրյապկեն հելելա քուչա սև ու սպիտակի է բաժանում ձեր ցույցի դեմ իմ ցույցը ամերիկյան տեխնոլոգիա դու թքել եմ ես քո ցույցի երեսին աննասուն
Այդ պրիդացիլ չասեմ ինչև։ Թքել եմ ես քո ցույցի երեսին, ինչ ցույց։ Դուք ինչի մասին եք երկմտում։ Գալիս է հարավից, ես ձեզ պատմել եմ, Սիրիայում ինչ է կատարվում, մազոլ ա եղել լեզուս բացատրելուց, ձեզ թվում է դուք քրդերից լավն եք, արամեացիներից լավն եք, սիրիացիներից լավն եք, Սիրիայի ղեկավարներից լավն եք, եզդիներից, արամեացիներից լավն եք, դրուզներից լավն եք, ինչ է ձեզ այդպես թվում։ Հիմա ես ուրեմն հայերից, որ հիմա սմայլիկ եք դնում, ձեր շարքերում թուրքեր էլ կան, ես ողջունում եմ ձեզ։ Հասկանում եք, թուրքերը գիտեն ես ինչի մասին եմ խոսում, իրանք պրոբլեմ ունեն դրա հետ, Իսրայելն է գիտի ես ինչի մասին եմ խոսում, շատ մեծ պրոբլեմ ունի դրա հետ, դուք էլ ունեք այդ նույն պրոբլեմից, ապացուցում եք ասածից ճշմարտացիությունը, հատ անունները բացեք նայեք էլի, amazing, amazing, այ էսա, Թուրքի հետ անկողին մտած հասարակությանը թվում է մենք ազգ ունենք Եղեռնի երկրորդ էպիզոդի ուղարկելուց։ Դրա համար եմ վերնագիր ես դրել լայվի։ Ասում եմ մի անգամ ինձ ապուշացրու, քո մեղքն է։ Երկրորդ անգամ եթե ապուշացնես, արդեն իմ մեղքն է։ Ու ես թույլ եմ տվել, որ դու այդպես անես։ Ու ինձ գալիս են այսպիսի բաներ են ասում են ան, այդ 17 կուսակցությունները հրապարակում, իրանք այսպես են, իրանք այնպես են, ինչպես այնպես են, ինչ եք ուզում։ Դուք ինչ եք առաջարկում։ Ասում են անուններ տուր, իրանք մոտ անուններով է, երևույթներով չեն ուզում։ Ես բացատրել եմ, այնքան լայվեր եմ անել այդ թեմայով էլ, անցած տարի այսօրվա լայվը նայեք, էլի այս թեմային անդրադարձել եմ։ Անցած տարի վաղվա օրվա վրա նայեք, մի օր առաջվա անդրադարձել եմ, որովհետև գոյություն ունեն կուսակցությունների ծրագրեր, գոյություն ունեն անհատներ, որոնք այդ կուսակցություններում պատրաստ են ձեզ տեղեկացնեն, գոյություն ունեն Երևանում ձեր կողքը ապրող հարևաններ, որոնք այդ կուսակցության անդամակիցներ են։ Դուք ցանկանում եք, որ դուք նստեք ոչինչ չանեք, ու ինչ որ մեկը Եհովայի վկայի պես, ինչը որ տեխնոլոգիա էր, որ օգտագործեց կյանքի խոսքի տակ չտծրած ու LGBT-ացած այս անասունների թայֆեն, հելնի գա մտնի ձեր տուն, դա պոպուլիզմ է կոչվում ընդ որում։ Ու խցկի ինչ որ բան քո ուղեղը։ Եթե անուններ եք ուզում տամ, ես աբսոլյուտ հարգում եմ եւ վստահում եմ Իշխան Սաղաթելյանին, Աբսոլյուտ հարգում եւ վստահում եմ Գեգամ Մանուկյանին։ Այդ նույն կուսակցությունից Հայ հեղափոխական դաշնակցություն աբսոլյուտ վստահում եմ եւ հարգում եմ եւ այս դեպքում անձամբ եմ ճանաչում Արթուր Խաչատրյանին։ Հրաշալի անձնավորություններ եւ մասնագետներ եւ ապացուցված վարկանիշով կարող են որոշակի կառավարման միջոցառումներով ստանալ ճիշտ արդյունք, գնահատելի արդյունք։ Հիմա եթե դուք չեք ուզում այդ տեսնեք, ես հիմա ինչ անեմ, Եհովայի վկայի սպիտակ սարոշկա հագնեմ, անունը վրեն կպցնեմ ու գամ ձեզ ասեմ, բարև ձեզ, ես եկել եմ, որովհետև գիտեք դաշնակցությունն էլ կախարդական փայտիկ ունի, ինքը խոստանում է 15 միլիարդ հենց հիմա վերցնի չգիտեմ որտեղից, որ Գյորմամիշից, երևի բանը Արմեն Սարգսյանից, հա, տատի իտակից, ու բերի ձեզ տա, որտև էտա ձևը ճիշտ ապրելու, մեծ այդ մարդը չի կարա, չէ տենց բան ասի, որտև դուրրակ չի, խապեբա չի, սուտ խոսան չի, թայֆաջի չի, գլուխը կախ խելոք սիրուն գործ աշխատողը, այդ մարդը հելնի հրապարակ, ամերիկյան դեսպանատար ռուպերը վերցնի, քեզ ինչ խոսա, Են որ քո աննասունը բունկերից դուրս է եկել, մոմավառություն չկա, սկոր չկա, մենակ աննասուն լայվ անում խոնարհվում է մեր զոհերի առաջ։ Կնգատ հաներ բունկերից չխոնարհվեին, արա։ Եկեղեցի չգիտի ինչ բան է, հավատք չունի, եկեղեցում ամուսնացած չի, կնքված չի, աննասունի վաստակա։ Ես դնեմ այդ աննասունի վաստակին ու իրան համեմատեմ Իշխան Սաղաթելյանի, Գեգամ Մանուկյանի կամ Արթուր Խաչատրյանի հետ։ Խի համեմատեմ, արա, տարրական է, հո դուք ես չեք, արա։ Աննասունի ծնունդ է, ես ձեզ դնեմ բացատրեմ
չի անասունի ծնունդ, ձեր դեմ անասունի ծնունդություն է անում, արա, ամեն օր ձեզ են բանից է անում, դրսի փողով, կյանքում ճիշտ խոսք ասած չկա, սաղ սուտ է, ոտից գլուխ ամեն ինչը սուտ է այդ մարդու, դրա համար մի հատ ուղիղ սիմետրիկ գիծ վրան չկա, դրան դաժե բոտոքսով փորձես մի հատ սիմետրիա գցես, ունքի մեկը կայնի վերև են մեկը կիշնի մինուս 100 աստիճան, ոտև դեպիլ է արա, ես բռնեմ դեպիլի հետ համեմատեմ խելացի մարդկաց, դուք ես չեք, հասկանում եք բացատրողից չի, ձեր ուղեղիցը, հորս արով ձեր ուղեղիցը, Վանեցյանը հրաշալի իր գործի մասնագետ, ուսադիրի պատիվը պահած, ես դնեմ բացատրեմ ինչի է Վանեցյանը լավ, Արսեն Բաբայանը իր կուսակցությունից, հրաշալի իրավագետ, խոսքին տեր, 2 տարի ապացուցած իր սկզբունքայնությամբ, ես քեզ դնեմ բացատրեմ ինչի է Արսեն Բաբայանը լավը, Այնտեղ մի ուրիշ նոր իրավաբան աղջիկ կա, կներեք, եթե անու չեմ հիշում, կարծեմ Աննա Մկրտչյան, եթե սխալվում եմ, կներեք, հրաշալի, նայում ես դեմքերին, ասում ես հայ է խոսում, արա ես քեզ բացատրեմ ինչ է այդ աղջիկը լավ, ինչ է Ռուբեն Մխիթարյանը լավ, ես դնեմ ես քեզ բացատրեմ դա, Իվետա Տոնոյանը որ խոսում է, Գևորգ Պետրոսյանը որ խոսում է, Նայիրը Զորաբյանը որ խոսում է, սաղ աշխատող են, իրանք ես կարող եմ բաներ ասեն, որ ես համաձայն չեմ, 100% աշխատող, այստեղ աշխատող մարդիկ են, ինչ եք ինձ ասում, ինձ մի հատ թազա հեծանիվ բերես, ինչ հեծանիվի մանյա է ձեր մոտ, հայտնաբերվը պրծել է այդ հեծանիվը ժողովուրդ ջան, հեսա բերեցիք միականի, մի հատ միականի աննասուն եք բերել, 15 թվից առաջվա ստեղծված հեծանիվը միականի, բերել է համ պլասկաստոպա, համ քյավթարա, ստորինատամնաշարը ուղեղ չի, բանը ուղիղ չի, ինքը և որ թրաշում ես, ենքան գեշ է, ու ենքան մի անգամից երևում է, որ թագավորը մերկ է, որ ամերիկյան ու բրիտանական դեսպանատունը դրել են թուրքեր հետ մտածել են, ինչ անեք ես աննասունին, վրեն մորուք են աճացրել, ձեզ սաղցրել են ես Էլչիբեին, որպես մոնթե, հորս սարև արա, ու ես քեզ պտի բացատրեմ քեզ ինչ են արել Դու ինքդ քո ինտելեկտը չես հարգում, դու քո ուղեղը չես հարգում, որ քո ուղեղի վրա սաղացրել են, սղացրել են հնացած ապրանք։ Մի հատ գրիմ եղբայրների մեջ հեքիաթ կար, մեկի մասին է, որ սենց սատկած ձին տանում էր թազայացրած ձևի ծախում էր, թազայի վրա, մինչև հասնում էր այդ առնողը, ես իմ քանի ոսկիով առել էր, մինչև հասցնում էր տուն է ձին սատկում էր ճամփին, էլ ոչ կարա սելին կապի, էլ ոչ կարա հելնի գնա ես իմ իշ գործանի, ոչ կարա վրեն հեծնի։ Երկրորդ անգամ հետա գալիս շուկա, մի հատ է սատկող ձի ունի, այդ նույն մարդուց, մի հատ սատկելիքի վրա մի հատ էլ է ձի առնում։ Էլի մինչև տուն հասնելիս անգամ ճապի կեսից է մեռնում։ Երրորդ անգամ է գնում, առնում շուկայից ելնում սատկում է։ Հիմի ով ասես, այդ ոսկին աշխատողն է խելացին է սատկած ձին ծախողը, թե այդ առնողը, որ եզի հայվան է, բա գերմանացին խի է այդ հեքիաթը գրել է, ես ձեր տիրում էր այս քորպը վաղտվանից այդ հեքիաթը կարդացել եմ ֆիքսվել է մոտս, սխալ գրքեր եք կարդացել դուք։ Ասում ապացուցի, որ իշխան Սաղաթելյանը լավն է, ջանս գնան մտի դաշնակցություն Լիլիթ Գալստյանին լսի, մեկը մեկից լավ երեխեք 8 հիմային է, ամեն մեկից հեչի պես 3-4 հոգու անուն, ես հիմա նստածս տեղը տալիս եմ անուններից վատլնելով է, ոտև դեմքն է ֆիքսվում, աշխատանքն է ֆիքսվում, դու ինձ Արփինե Հովանիսյան ունեցող երկրում, դու ինձ ասում ես Նիկոլին ոնց փոխեմ, Լուրջ ես ասում, ափսոս այդ երկրի, որ Արփինե ունի, ու Նիկոլի մասին է մտածում, ես ասում եմ, maybe you don't deserve Արփինե Հովանիսյան, ջոգում ես որնա քո պրոբլեմը, որ դու որպես դեմոսնենց ես օխլոսացել, որ ես չեմ ուզում այդ տեսակ կադրին համեմատեմ ես զիպիլի հետ արա, արա այդ զիպիլի կողքը, դատարկ ոտկայի շիշ դնես, ավելի օգտակար է, մի անգամից առավելությունները տենում ես այդ շշին, ես դնեմ մեկը մեկից խելացի մասնագետ մարդկանց, համեմատեմ ես եզզի հետ, ոտև ես եզզը, եկել է ուղեղը տայսենց մի հատ պլաստինկա է դրել, ասում եմ, ամերիկա-բրիտանական, խնդրում եմ search արեք Tavistock Institute, հասկացեք ինչ բանը, հատուկ ծառայությունների կողմից, կոլեկտիվ, հոգեբանության վրա ազդող,
Մետոդոլոգիայի մշակում։ Ինչի են դա մշակում, ինչու են հետամուտ նման ուրեմն գեոքաղաքական խաղեր ստեղծելիս, որտեղ տրոյական ձյու պետք է հավատաս, չէ։ Ասեք ես սաղ գեղից մենակ ես եմ Կասանդրա, որտեղ սաղի մահերը տեսել եմ։ Մինչև ելնելը տեսել եմ ինչ ալի, ես գիտեմ, ասել եմ եկել եմ ասում եմ ես տրոյական ձիա մեջից բացելու եք, դավաճաները հելն են թափեն, արուն մարուն սաղ թափելու է, աղբերներ, հայրեր մահանալու են, զոհվելու են, լրիվ այդ նույն ընկել եմ ես բանը հունական դիցաբանության մեջ։ Ես ես խոսում եմ լացում եմ, դուք ասում եք ինչ եմ լացում, ես ասում եմ դու ինչի չես լացում։ Հասկանում ես, որ նորմալ չի, որ քո եղբորը, հորը դավաճանի պատճառով սպանում են ու դու չես լացում։ Դու նորմալ չես, որ ես քեզ պետքա բացատրեմ, որ սա արժանավոր է, որ Շուշին ազատագրածը չի կարա Շուշի հանձնի։ Դու ինձ ասում ես չէ, Թավիստոկ ինստիտուտով լվացած ուղեղս ասում է չէ, ազատագրել է որ հանձնի։ Ինք ուզում էր տար Ալիևին, Ալիևը չվերցեց, հո դուք հախմող չկարա։ Թե լոգիկայի դասերը պետք է ավելացնի, ինչ պետք է արվի ձեր հետ, ինչ պետք է ես ձեզ բացատրեմ, խի պետք է ես բացատրեմ։ Արի դու եղի արտգործնախարար, լուրջ եք ասում արա։ Լավրովի կուրսեցին ելնի Էդուարդ Նալբանդյանն է, մի հատ հələ վիվդներ արեք դրանից։ Դու ինձ ասես Հունաստանից հելարիստ է ինձ եղի արտգործնախարար, օքեյ եք դուք արա։ Արա ես եմ ու Նիկոլը հելա եկա, տենում եմ այդպես 3-4 Նիկոլ հելել այս երկու բանի անձրևից հետո սնկերի պես, մի արեք այդպես բաներ, արա փրկիչներ մանվի եկեք։ Երկրում ունենաս գեներալ Հայկ Քոթանջյան, ունենաս Խաչատուրով գումարած իր տղայքը, ու դու ասես ես իմ չոյի մեջտեղից մի հատ արծրուն եկել է, ինձ ասում է դակտիկական նահանջ, կա տենց բան, հաղթական նահանջ ասում է։ Արա ես քեզ ինչ բացատրեմ։ Բա քո նման մտածելակերպով այդ նույն գրիմ եղբայրների հեքիաթներով գնամ, գեոպոլիտիկա չբացատրեմ, հանգարց ուղեղները բան չլինի, էլի։ Հեքիաթներից Հովանես Թումանյանի հեքիաթ, ջանը Քաջ Նազարը, այն մնացած հեքիաթներն չգիտեք, ասենք, այն խորհրդավոր աշխարհը պատմեն բան կամ քանակարան բան, խառնվեք իրա, Քաջ Նազարը ասեմ, սաղ մուլտիկը տեսել եք։ Այն Քաջ Նազարը դեմները, եզությամբ չեք տենում արա։ Ու այնքան անբախտ ենք, որ այս աննասունի կնիկ հայ չի է, հայերներ ուստիան կլներ, ատաղից գիտեմ, որ հայ չի։ Դաժե Թումանյանի հեքիաթի մեջ Քաջ Նազարի կնիկը ուստիանա, գեղից դուրս չի գալի։ Որտեղ գիտի ես մարդը դաժե էշ թամբել չի գիտի։ Այժմ մարդու էշ ինքն է թամբում։ Դրոշակի վրա ինքն է գրում, դրոշակն ինքն է ձեռը մտցնում, հասկանում եք։ Հետո տենում է բանը բանից անցել է, հելնում է կնիկը քայլելով, իրաց ջարդված գոմից կիսավեր տնից Էսյանեյան, շերեփը գցում է այսպես գոգնոթի գոտի մեջ, հելում գնում է շերեփը տալիս է գլխին ասում է տիրում մերը, ով ասել որ դու թակավորս հելես տուցել արա։ Հələ հայդե, պետություն են կորցնում, աննասուն։ Հմիստ է ստացվում է չջոգի, ով է, էլի, ես սրանց տուն է, պատկաբլուշնիկ վերսյան է բանի Քաջ Նազարի, ոտև ուստյանի մարդը պատկաբլուշնիկ չեր։ Էրի կյանքի բերումով այդ կնիկը պտի մի քիչ տանց ինչ-որ մի լոգիկա պտի սենց ընտանեկան բջիջում աշխատի, էլի, աշխատացնում էր։ Բայց այդքան իր ինքնասիրությունը չէր կոխրջել, որ ճանճ սպանելուց ինքը զգում էր, որ ուզում եմ կերպարեմ, ես ախպերս շքան ճանճ եմ սպանը, բան։ Ճանճը սպան, անասունը, հելը ինգելա քուչել, 5000 հոգի զոհված զինվոր, հերձված, չհերձված, հողին հանձնված, հողին չհանձնված, արհայտ կորած մարմիններ, որ թիվը 7000-8000 էի հասնում, 15000 զինվոր հաշմանդամ, 9-10 հոգի, Քուչի մայլից, ճանճ կերպար, ցուլի պես տղեկի գլուխը կերը, ճանճերին հավաքելա գլխին, վերեկները ֆորմա է քաշը, վերցրել այդ դրոշակը, այդ ռուպրը, հելանգելա քուչեքը, ես դավաճան չեմ, ասա հորը սարև, մեկ էլ հորը շիզիկական թուղթը ցուս Տուրկյան ու զզվցիր թողեր իսկականից, Պուտինն է ասել, Պուտինը մեզ է խղճացել, աննասուն քեզ չի խղճացել, ասել ես ազգեր մինչև վերջ խայտարակ չանեմ, Նարիշկինով, Պուտինով, Շոյգով, մյուսով, սաղ ասում են, այն որ մնացած տեքստը որ կարդակ, դե Ալենը կարդալ չգիտի, իրանը տենց ինչ-որ սենց կես նախադասություն բան, Ալենը Արիստոտելիսին Արիստոտել է ասում Արիստոտելի բնութագրած հեղափոխությունը, էդի հեղափոխություն չի, իրանց արածն է հեղափոխություն, ահա։ Այս անասունը ոբշմ, հելելը ձեր քուչ է, ճանջերին այսպես պրելա չորս կողմը, ես,
Դավաճան չեմ, սա ռուսական էլիտան ուժային եւ ոչ ուժային, ասում է որ այս անասունը գործարքի է գնացել թուրքերի հետ։ Հիմա սրանց հույս ինչն է։ Հիմա դու դեմոս ես խոսքի, դու մտավորականը սեսիան են։ Դու տունը նստել ես։ Որ ճենջանոցը։ Որտեղ ճանջերին ես տալիս ես իշխանությունը, ճանջ քշող ես տալիս ես իշխանությունը։ Դու մի հատ մտածի էլի, քո կողմից ճանջին տված իշխանության փաստի ու Թուրքի կողմից բեսպիլոտնիկները Հայաստանի օդ մտնելու փաստի միջև, ասենք ժամանակատարածքային չափանիշները որ կլինեն։ Պատճառը հետևանքային կապը կարում եք, սա ստայացան եք։ Թե դες պետք է մեկը գա, ասենք խոսքի ես Հունաստանից կգամ կամ են Գլենդելից անասունները որ գալիս են Վան գրավող Բանեսյանեյան։ Ես եկել եմ ձեզ փրկեմ, որովհետև փրկիչը չգիտեմ ինչ ու թազա տեղում մի հատ նոր մի հատ այսպես բան ոսկե հորտեր ստեղծում, всё, давайте բենամուկի թազա աստված։ Ախպեր ջան, կամ աշխատող ազգ ենք, որը չի ծերացել, ինքը ուզում է ստեղծի ու պետքա ճիշտ չափանիշներով առաջնորդվի ու մնացած ուշում Ամերիկա, Բրիտանիա, չգիտեմ, Էսիանյան ռադները քաշի, ստպագագծերում ասեմ, ես էլ սպասում եմ բրիտանական դեսպանատան դեպի ցույցին։ Դա չի ստացվում։ Այն որ նավթերը չի վառվել, մեր տղեկն են մեռել, այդ նրա պատճառով է, որ Երևանում բրիտանական դեսպանատան դեմ դաշի ցույց չի եղել, դաշի մեծ ճանճ դրա կողքով չի անցել։ Ու այդ դեսպանատունն է, որ սաղի տաշկի առաջ LGBT դրոշա կողել, հասկանում եք, արել է մեր ազգին, ուղիղ Բաղրամյանի աննկրող պողոտայի վրա։ Դուք դաշը սիմվոլիզմը չեք հասկանում այս ամեն ինչի, իսկ իրենք հասկանում են, որտեղ ունեն Tavistock Institute, ես է կարայ ունենայի, բայց քանի որ ԱԱԾ-ն դարել է քյարաուզնոց, ես չունեմ դրանից։ Հայազգը քյարաուզ է սիրում, քյարաուզ, ճանճ սպանողներին, պաշտպանող, հսկա ջարդող, վիշապ խեղդող, քաժնազար, վիճակների մեջ եք ընկե։ Ցույց չկա տանասում բրիտանական դեսպանատան դեմը, ինչ ախպեր ջան, ընդից է սաղ, ընդ փակեք, կամ առաջին գիշերը ամերիկյան դեսպանատունը փակում եք, բունկերից դուրս չի գալիս, կամ բան, ասենք Իրաքում, Բաղդադում տենց է ալնում ցույցերը, այն աստիճան, որ ամերիկան ասում է ուզում եմ դեսպանատունը Բաղդադում փակեմ, Բաղդադում մենակ մի հատ սաղ սալամատ տոճկա կա, ամերիկացիքի democratic and freedom, ասենք democracy and freedom բերելու վախտերից, անա մենակ մի հատ ապահով տարածք կա, ես կարամ ես կցեմ, ես դնեմ բանը կոմենտներում Բաղդադում, Իրաքն չէ, Բաղդադում վերջին 5 տարիների ընթացքում ահաբեկչական գործողությունների քարտեզը մաղա ժողովուրդ ջան, այդ մաղից, եթե ռուս խաղապահը չմտնի Արցախ, չմտնի Հայաստան, ռուս զորքը ու բազան, այդ մաղից դառնում է սա Հայաստանը։ Պրոստը Իրաքում բիրիքով են, ես իմ քանի տասնյակ միլիոն են։ Իրանց խփում ես հələ կա։ Դա փախնում են կողքի Սիրիա, Լիբանան, բան թազուց են գալի։ Դա իրանք տենց ալլահ մալա, տենց աստված, բան, իմաստուն կպան, Էսյանեյան, Բաղդադ, հələ կա մեջներ, ջիպ չեն բրծնում։ Մաղ կդառնանք։ Բաղդադը մաղա, բացի այն տարածքից, որը կոչվում է ամերիկյան դեսպանատուն կանաչ գոտի։ Всё։ Մի հատ եկագոտի է քաղաքում, մեջը բոլոր նավթային ընկերությունները, գազային ընկերությունները, ոսկի առնող ծախող ընկերությունները, պատմական ճարտարապետական, չգիտեմ ինչերով զբաղվող ընկերությունները, իրականում Իրաքի պատմությունը թալանող պատմական կոթողները տանող ստենդը ծախող, հա։ Տարի սա տանսև շուկայի մի 10-15 տարի ռեալիզացնում են Իրաքի հարստությունները։ 2 շաբաթ առաջ Անգլիայում հազիվսես դատական գործեր բացելով են հարուստ իրաքցիներ, որ ունեցել են, то есть փաստագրված, որ կարան ապացուցեն այս ինչ արձան, այս ինչ բանի Իրաքինն է, զորով դատի գործ են բացել, հետ են շահել։ Պետք է տենակ Բրիտանիան ոնց է մարքեթինգ անում։ Ես վերադարձնում եմ ասում, Իրաքի պատմական հուշակոթողները, որոնք կորել էին պատերազմի ժամանակներում, չգիտեն էլի ոնց է բրիտանացիք, չգիտեն։ Ասեն գալի Ակրոպոլիսի վրից որնա խորշեր, բան սենց առնում տանում, ցելի կարերով։ Ասում վայ, ես չգիտեմ ոնց Աֆրոդիտին հայտնվեց բրիտանական մյուզեումում, սենց բան, I don't know, բան, մարդ է ուղարկել, ինձ առավ բերեց Էսյանեյան։ Մաղվում ասա, պրծնում ես, դու չկաս, պրծավ։ Բայց ինչ են անում մարդիկ։ Ամեն ինչ էլ օգտագործում են, տո Իրանի պրոքսիներին էլ կօգտագործեն, տո քրդերին էլ, տո Եմենն էլ ամեն ինչ կօգտագործեն, բայց այդ մաղի համար իրանք վրեժ են ուզում լուծեն։ Իրանք ասում են, էս է իմ թշնամին, ես իդենտիֆիկացրել եմ, ստեից է գալիս այս չարիքը, ստեից է փչում, ու արաբերեն ասացված կա, ասում է, որ սկվազնյակը, պտ իմանես որտեղից է փչում, որ ճիշտ դուրը փագես, սխալ տեղ դուրը փագում ես, մեկը փչելու է, համի դուք սաղըտ, արցախցիների վրա գնալով, արցախցի ղեկավարների վրա գնալով, սխալ դուր եք փագել, հա ձեր պրոբլեմները կա, բայց պրոբլեման դե չի փչում, ժողովուրդ ջան։
Նազարի ձեռը ամերիկյան դեսպանատներից ռուպրը տվել են, իջեցրել է քուչեքը, որ յանամտի ինքը ցիվիլ ձևով soft power բանդը Thank you, and please են ասում, նախադասության սկզբում, վերջում thank you են ասում, please you, thank you yaranք ասում են, dear Armenians, can you please jump off of the 9th floor, please? That's it, thank you. Կարեք 9-րդ հարգից գցվեք, հա? Հետո լսում ես շնորհակալություն, definitely with a smile, with a Dale Carnegie smile, ես ունեմ այդ օֆիսային smile-ից, այնս խոխմա վիճակ է, էլի սենց Նա 9-րդ հարգից ձեզ գցող անասունը, ռուպը ձերն, հելը յանում soft power անի։ Soft power, LGBT դրոշ բան սենց էլի։ Ու ես ձեզ պետք է պատմեմ ու բացատրեմ, ոնց է այս տեխնոլոգիան աշխատում, ես ձեզ պետք է բացատրեմ, որ դուք դաժե վիզուալ, որ տեսնում եք, ազատության հրապարակում կանգնած դեմքերը ովքեր են ձեր հետ խոսում։ Ես քեզ պետքա այդ խոսող դեմքը, հայեցի մտածելակերպը, ես պետքա դնեմ համեմատեմ այն քուչի փալասի հետ, դրսից առնված, փաստացի քեզ ծախած, փաստացի այսօր 7 արցախյան գյուղեր ծախած։ Այսօր 2000 հայ անտունա մնացել։ Բա իրաքցին ամերիկյան դեսպանատունը անենց կշրջափակի տենց դեպքի համար, ինքը իր սահմանները չի կորցրել, նկատել եք։ Իրաքի ներսից գյուլում, սատկացնում, թալանում բան, սահմանը չի կորցնում ու չի կորցնում, ռեսուրսի Իսրայելի ձեռը չի հասնում ու չի հասնում, Սիրիային գալի խփում են, էլի չի հասնում, չի գնում ոչ մի տեղ, դու ինչով ես զբաղված, նույն Իսրայելը, մի հատ զինվորա կորում, 3 հատ գյուղ կարան բռնեն վառն այդ մի զինվորի համար, Դուք 5000-ը հենց հիմա պարկած ճամփեքի կողքը, դու նայում ես ոնց է քո պնան, ինչ որ սենց ռուտինի հայտարարություն անում իր էջում, как ни в чем не бывало, ես մեռնում եմ այդպես բաներից, այդ թավիստոկա, այդ ուղեղալվածքը, այդ դու այնքան զոմբիացած ես, որ դու դաժե քո լեգիտիմ ցավին չես կարում տիրանաս, դու քո ցավին տեր չես լնում, դու չես ասում, ես օրինակ Սքոմե չեղա ես են առաջին 2 օրերը, որ չիմազեն խուջուճը մտելա բունկերը, սպասս խփեց, ուտես գորալով լայվ արեցի, ու լավ արեցի։ Ներվը դանակով բացեն չես գորա, անզգամ ես։ Բա խուջուճը երեկ քո զինվորին ա ծախել, այսօր 7 հատ գյուղ ա ծախել, որն ա քո գարանտիա, որ վաղը քեզ չի ծախելու, որտե է այդ քուչի էրատոն։ Ու այդ պանը լինելած էրատոն, ինչի չեք պահանջում, ինչի չեք փագում, ինչի չեք ասում որտեղ ա։ Ացը, հկցը, ու մեկ էլ ինչ արունը, պաշտպանության նախարարություն արդեն անունել եմ մոռանում, որտեվ չեմ կարում ասոցացնում ձեր ռոժը, այն Վազգեն Սարգսյանի կերտածի հետ ու ոչ միայն իրա։ Արա կերեք այդ պագոններն ու ձեր բերետները ու ձեր կոչումները։ Քանի դուք այս անասուններին տրիբունալ չեք նստացնում, կերեք այդ պագոնները, չգիտեմ ծամեք, լայվ մտեք, մի խոսացեք, բայց մի ինենց ռուտինի հայտարարություններ արեք, как будто սենց սաղ օքեյ է, ու մեր սաղի առաջին պրոբլեմը Անդոնն ու Տոնոյանը ոնց են իրար հակնում, ինձ ինչ ոնց եք իրար հակնում, Բրիտանական դեսպանատան իմ Հայաստանի ներսում դրած LGBT դրոշի համեմատել հակեք, դուք ծեմա չեք, դուք օրակարգ չեք արա, հակեք ոնց ուզում եք իրար արա, մի բղծեք այդ երեխեքի հիշատակը, մի ձևացրեք, որ էս էլ է, այոյի հանրակրվեի պես եզությունը, որ փողերն է կերակ չկա, կորոնավիրուսի պես արած ձեր եզությունը, սատանիզմը, այդքան զոհ վերցնելը, ու դուք անզգամի պես նստած չեք տենում, ու էդ էլ կերած փողերը, էս էլ հոդար չի արա, Զինվորներին էլ եք մոռացել ու այն որ այդ հողը քեզնից ուզում են, քո հողի վրա, թուրքն ու տազիկ արդեն գծել է ինչա կառուցելու։ Դու եկել ես ինձ ասում ես, ինձ ասա այս 17 կուսակցությունից ով է չգիտեմ ինչ, ես իմ կյանք կամ քո հայ ժողովուրդն է, կամ իրանք են, ու իրանց դու պետք է ճիշտ մոնիտորինգ անես, ոչ թե վсё ընտրեցի, հելատուն, ինչ անում է ճիշտ է անում, ով ասե որ ինչ արվում է ճիշտ է անում։ Բայց անասունը պետք է աշխատի թե չէ, այս վերևի հարգը։ Մեկին բերում եք, ասում եք ես հելաստուց, 5 տարի ինձ մի կպեք, գնում մտնում ես քո բիրլոգան քնելու, մեկի հելնում տենում ես Արցախը չկա, Մեղրին չկա, Զանգեզուր չկա, Սյունիքը չկա, պրծելա,
Ու քեզ թվում է կամ արտնանում ես այնտեղ սա արդեն թուրքերեն են խոսում ու դու արդեն տազիկների նկարած ռոլիկի մեջ ես կամ գերի ես կամ դիակ ես կամ տեղահանվող ես, որին կարելի է առևանգել։ Անցած դարի 15 թվի նույն բանը քեզ կատարում են պլանավորված ձևով։ Ու դու ինձ հարցնում ես, փոխարենը քո հայրենակից քաղաքական գործիչներից գնաս հենց հրապարակում, հանդիպես հարցնես, խոսաս, մասնակցես, որովհետև դա է պահանջում պետություն կառուցելու ընդունակ երկիրը, քաղաքացին, էդ է պահանջվում քեզնից։ Դու ինձ ասում ես ինձ անուն ասա, որ իմանամ Նիկոլից լավով կա։ Նիկոլից լավ վարչապետի կառավարական առանձնատան շենքի դեմը եթե զոնտիկի կարզինա կա, որի մեջ կարելի է զոնտիկ դնել, դաժե այդ կարզինան ավելի արդյունավետ է, քան քո կոկոլը, որտեվ քո կոկոլը ինքը դավաճան է։ Ինքը հող հանձնած է, ինքը ծախած է, ես քեզ ինչը բացատրեմ դրա։ Ես քեզ ինչի պետք է տամ, ինչ որ քաղաքական ուժի նկարագիր, եթե դու ապրում ես այդ երկրի մեջ։ Դու իրա ազնիվ կադրերին չես ուզում տեսնես, դու չես ուզում ամեն ինչ անես, որ իմенно այդ կադրերը գան իշխանության, ու դու իրանց ապորա լինես, ու դու իրանց օգնես, ու դու իրանց մեջքին կանգնես, այդ դու ես որ չես անում։ Որտեղ եթե այտենց մարդը գա իշխանության, ինքը քեզ պարգևավճար չի տալու, ինքը քեզ չի տալու փող, հելնես հրապարակ, ինքը քեզ փող չի տալու, որ դու զոմբիների կանտորը աշխատացնես, ինքը քեզ թուրքերին չի ծախելու, ինքը հող չի հանձնելու, ինքը Հայաստան հիմնադրամ եկած փողերը քո հետ կառավարական բյուջեում չի մսխելու։ Այդ կուսակցությունները պետք է մաքրես լավ մարդկանց վրա ստավկա դնելով, բայց դուք սաղդ միշտ էլ քխերի վրա ստավկա եք ունեցել։ Դուք եք այդ քխերի ապորան, դուք եք Լֆիկի սուպերմարկետից ապրանք առնողը, Գրզոյի սուպերմարկետներում, ռեստորաններում ուտողները, առնողները, չգիտեմ ինչ օբյեկտներ ունի։ Մի գնացեք, ոնց թուրքի ես իմ ինչ չեք առնում, չէ՞։ Հուսամը տենց է, չէ՞։ Ես օրինակ թուրքի ապրանք չեմ առնում երբեք։ Եթե տենում ես, դեմդ մի հատ անասուն է, որը իրա շահույթից, Լվիկը թուրքերի հետ է աշխատում, ընդ որում Թուրքիայից հումք է բերում, այսյան էյան, տեքստիլ է հումք բերում, ինձ մի ասեք, բանակում կանսերվաներ կան, այդ կանսերվան որպեսի սենց լինի, ինքը մատիրիալը գալիս է Չինաստանից մտնում է Թուրքիա, հետո մենք պետք է Թուրքիայից բերենք, դրա համար օքեյ է անդեից հումք առնելը, չկա տենց հումք, որը դու չես կարող ուղակի Չինաստանից առնես կամ Ռուսաստանից առնես կամ թեկուզ Մարս մոլորակից։ Это дело чести. У честь դա մի բան է, որ կամ ունես կամ չունես։ Լֆիկը տեքստիլի թելեր մելեր ես իմ չէ Թուրքիայից է բերում։ Ու հարկերից են ազատված է։ Դա թավիշն է ազատել, որտեղ թավիշին բրենդի մեջ հագցնողը Հերմես առնողը ես իմ Մայկա Տրուսիկ առնողը, մեկ մեջը կլուբնիկա երևի շամպանսկի շոկոլադն է հետ, Լֆիկ ջան։ Լֆիկն է։ Ինչ ես Լվիկի մոտից ապրանք առնում, ինչ ես Գրզոյի մոտից ապրանք առնում, եթե իրանք Թուրքի հետ են աշխատում, ու թրքամետ են, թրիքամետ են, ու իրանք սերը կպնում է Աթարին, Աթարյանը Կոկոլ Փաշինյան, ու իր աննասուն կնիկ, ու այս աննասուն կնիկների կողքը հավաքված թայֆ են, ինչ եք իրանցից ապրանք առնում, բոյկոտ արեք, իրաքցի կանեին, թուրքնը կաներ, ռուսնը կանի, Ինչի չի անում, որտև շահ ունես, չէ, Լվիկից շահ ունես, Գրզոյից շահ ունես, քեզ էլ է դզում դա, ինքն ես բան չի անում, որ դու էլ չէիր անի, պրոստը քեզ, գիտես որ այդ սխալ բան, ասենք Նիկոլը գիտի, որ ինքը դե մարդ է սպանել, զինվորներին է սպանել, 5000 հոգի, ու իրա սիրտն է փառավորվել է, ինքը չի կարում է թաքցնի, իրա բունկերից, ասես ռոժը բաց, Ժպիտով լայվ էր անում, չգիտեմ ում ինչ էր ապացուցում, ասում էր ով էր մեղավոր, դու ես մեղավոր, այդ ճանջի թուլը, քեզնից մեղավոր աննասուն չկա, 20 տարի, հա, այդ դրա համար է ստեղծված ես, էլի, դու ես մեղավոր, դու ասում ես կառավարության 80%-ը պետք է փոխեմ, 20%-ը դու ես, 0.000 այսքան տոկոս ես, հելրալդ քաշի, հայվան, Ագենեն ու պանեն են մեղավոր, որ դու աննասուն ես, դու պրոստը աննասուն ես, սամո պասիբե, իրանք ինչ էլ անեն, աննասունի տակ են, իմ պրետենզիան իրանց են, որ իրանք ընդունում են, որ աննասունի լծի տակ լնեն, հայիվանի լծի տակ, դասալիքի լծի տակ, սուտասարի լծի տակ, ցելի ագնը,
2.5 տարի է, այս անասունը հելնում է, տրավիտակ ընկած անգլերենով, ամենը աղքատա գույն լեզվամտածողությամբ, լինի հայերեն, ռուսերեն, թե անգլերեն, խայտարակում է ռեսպուբլիկան, որովհետև լեզվամտածողություն չունի, ի то, что միջազգային քաղաքագիտական вообще չունի, ու դուք ուզում եք մեր վրա սաղացնեք այս սատկելի գձիուն, իրար բան նամակներ են գրում, տիպը, պարոն Մնացականյան, հրաշալի էր ձեր հետ աշխատելը, դուք շատ լավ չգիտեմ ինչ եք, են էլ նրան կա գնում, են էլ նրան է գնում, մի հատ դուք հակեք այդ բրիտանական դեսպանատանը դրած դրոշի համար, արա դուք հայրենիքին եք ծառայում, թե իրար եք ծառայում, ում եք դուք ծառայում, ինչի դուք հրապարակում չեք, ինչի դուք գործադուլ չեք անում, ոչ մի հրաժարական, ինչի պետք է 80%-ին փոխի, ես ձեզ գիտեմ նորմալ մարդիկ եք, ինչի եք աննորմալացել սրա ձեռարա, գնացեք հրապարական եք, գործադուլ, ասում է, եթե գործադուլ անեն, երկիրը կգա կոլապսի, դուք հայվան չի կարա, դուք կոլապսի մեջ եք, դուք էպիտոմ եք արդեն կոլապսի, դուք սրարից ենքում ինչ պտի իլնի, սրա հաջորդ սերիան թուրկը խպում է, ու դուք էտ իզնես լավ գիտեք, էտ երկու գերատեսչություններում էլ, ու դուք չեք ուզում հելնեք հրապարակ, ու հետև ձեր շեֆերը ձեզ ասել են, արա հետը շեֆ չկա, թուրկը որ եկավ շեֆ, ման չի մնում, գնացիք արդեն սաղըտ, ով որ ձեզնից թավիշ է եղել, կարիերիստ, բան, տենց կան էլի, ագնեում էլ, պնեում էլ, չի կպել ժողովուրդ չեն էդ ֆիտիլը, դուք սաղը տավիս տոկի տակ եք մնացած, ու եթե դուք եվ հիմնարկներում աշխատում եք, չգիտեք տավիս տոկը ինչա ու դա ոնց է կապված քո այսօրվա հիմիկվա հոգեվիճակի հետ, դուք չպիտի պետական կառավարման համակարգում աշխատեք, վաբշի սաղ բայց մերձավոր արևելքի տարածաշրջանում, եթե դուք այս ամենի ուղնուծուծը բարի բուն իմաստով չեք ջոգել, հասկանում եք, որտեվ հենց ջոգում ես, մի անգամից ասում ես, հələ մի րոպե, իմ հայրենիքը, իմ պատմությունը, իմ մշակույթը, իմ ժառանգությունը, այս ով է այս, Չարլզ Մենսոնի համակարգով, աղանդավորական համակարգով ուղեղա լվացքի հեղինակները, ինչ գործ ունեն իմ քրիստոնյա երկրում, ես իմ հին Արցախի չինարի ծառը դնեմ սրա ստա կարա, ես իմ գանձասարը, իմ ամարասը, իմ դադիվանքը, իմ Ղազանչեցուցը դնեմ սրա տակ, ու դու ինձ հարց տաս, ես ոնց գնամ ցույցի, որովհետև ընդեղ սենց, այդ 17 ուժերը տավիստոկի, հա? Այ այդ փչացած պլաստինկ են, ձեզ ասել են, այս ինչը նախկին է, այս ինչը քխա, այն ինչը ինչ է, no, ընդեղ հրաշալի մարդիկ կան, հրաշալի կերպարներ կան, անենց պետք է անենք, որ դուք ֆորմատը տակ այդ կերպարների աշխատելու, որտեվ տենց է դեմոկրատիան աշխատում, դեմոսը կարգավորում է իր ընտրածների աշխատանքը, մենք պետք է պատը լինենք իրանց համար, ճիշտ աշխատի պետական համակարգը, հանուն սահմանադրության հայրենիքի սահմանին կանգնած զինվորին։ Ինչի դեպքում Հրեր Թովմասյանի պես կադրի գլխին դու չես թողնի, որ какой-нибудь խուճուճ ինչ որ եզի հայվանությունները ստեղծի, իր եզի հայվան թերթում, այդ եզի հայվան թերթը ֆինանսավորողին էլ, առնողին էլ, ծախողին էլ, մախողին էլ, հա, նիվի հետ միասին պետք է փոզմիշանել։ Որտեվ դա օխլոսացում է, դա լակոտոկրատիա է բերում քո երկրին, իսկ ես պետք է դեմոկրատիա կառուցել։ Սորոսի բերած վերսիան դեմոկրատիայի չի աշխատում։ Հայեցի չի։ Բրիտանացիները вообще դեմոկրատիա չգիտեն, իրանց մոտ հələ սահմանադրական մոնարխիա է, հույս եմ իդրեք, որ իրանցից երբևէ դուք կստանաք ինչ-որ տենց դեմոկրատիա։ Եթե ժողովրդի մեծ մասը անասունը դրա համար էլ այդ հայվանը մինչև հիմա, նո, ստավկենը տեղ են դրել։ Ստավկեն դրել են իրենց անգրագիտության վրա, իմ պրոբլեմը այն անդիմության մեջ մարդիկ կան, որոնք ուզում են այդ վերսիայի պոպուլիզմը մի հատ ուրիշ վերսիայի պոպուլիզմով upgrade անեն իրանց արևին, էլի, որտեվ պատեհապաշտ են։ Ատենց կան, մի 3-4 հոգի, հելնում ասում են, ես հիմա կհամախմբեմ ալամ աշխարհին, ես երին չեմ հավատում։ Ես հավատում եմ ժողովրդավարության ճիշտ ֆորմատին, որը պահանջում է մենք, որովհետև մենքում կա հակակշիռներ, կա փողզսպում, կա քննարկման արդյունքում ստեղծված ինչ-որ ճիշտ իտոգ, որը պետք է հայեցի լինի, որը պետք է մեր եկեղեցուց եւ ազգ բանակ կոնցեպտից հեռու չգնա։ Ինքը որոշակի հիմնասյուններ առանցքային որպես ընդունում է ու դրա շուրջ ունենում է որոշակի գործնական ծրագրամա։
Ու ես իմ ինչ մի չգիտեմ, ինչ չեմ ասում, էլի մի հատ sense հեծանի, մի հատ ես իմ ինչ չեմ ասում, այդ ակնհայտ երևույթներ է, չէ, ֆորմուլաներ է, որ ասում եմ։ Ու դա հնարավոր է անել ու իրանք անում եմ, բայց իրանք պետքա նաև այդ guidance, չէ, դու պետքա իրանք կողքը կանգնես։ Ու իր կողքը պետքա կանգնի ԱԳՆ, ՊՆ, ԱԱԾ, ոստիկանական համակարգ, այս կողմ են կողմ, այն ճիշտ middle class-ը, այդ որ դուք հասկանում եք պետությունը ինչ է, այնտեղ դուք պետքա կանգնեք։ Ու դուք պետքա կոնտրոլ անեք, ու դուք պետքա նայեք ինչով է այդ մարդը զբաղված։ Դու չես կարա սորոսական կանտորայից մարդ բերես, դնես ԱԱԾ-ի աղքի ղեկավար ու սպասես ինչ-որ կախարդական փայտիկ Հայաստանում չի կարա լինի։ Դու չես կարա լինես խելամիտ մարդ հասկանալով, որ կա գլոբալ տնտեսական խորագույն ճգնաժամ 2008-ից ի վեր, մարդկային պատմությանը երբևէ անծանոթ, հա, որակի տնտեսական ճգնաժամ։ Դու չես կարա դա, երբ որ արդեն Forbes ու չգիտեմ Bloomberg ու Wall Street Journal այսպես ուղղակի հատորներ են արդեն գրել, թե ինչպես է սա այդ մեծ դեպրեսիայի 20-ականների վերամանավորման էպոխա, անգամ մի հազար, ինչքան հեռանկարային են մեծ պետությունների այս մրցավազքի բոլոր նախադրյալները հանուն մոտ ապագայի ոճի աշխարհի կառավարման, ինչու են իրենք այս քաղաքակրթական պայքարի մեջ մտել։ Ու այդ վակուումը, երբ որ մենք չունենք ճիշտ առողջ քննարկում, էլ կոնսպիրոլոգներ են մտնում, էլ չգիտեմ մարգարեներ, էլ եսիմ փրկիչներ, էլ չգիտեմ վсё, ես հեսա կգնամ, ոստիկան կսպանեմ, բակամատ կթալանեմ, ու դրանով վանը կգրավվի ու Վուդրո Վիլսոնի չգիտեմ ինչի կիրականանա։ Չէ, քեզ ասում են, այտենց չի լինում։ Вообще-то ամեն ինչ ավելի դժվար է լինում։ Այդ պահանջում է, որ դու աշխատես, դու ամեն օր նստես, քննարկես, իրար հասկանաս, դու չունենաս այլ շահեր փնտրելու ջատագով։ Կուկլավոդությամբ չզբաղվես 3 միլիոնանոց հասարակությունում, չի աշխատում։ Դու պետքա սիրես ու փաղաքշես այդ հասարակությունը, դու պետքա իր թերությունները իմանալով, դու պետքա դրույթ դնես իր լավագույն հատկանիշների վրա, ու դու պետքա դա աճեցնես, ոչ թե խորացնես այդ օխլոսացումը։ Ու հետո չասես ես չիմացա ոնց իրանք իմ դեմ բունտի հելան, ինչին ինչ չեն սիրում։ Ու դու պետքա անընդհատ այնպես աշխատես, որ դրսից ֆինանսավորված գործիչներ, կազմակերպություններ, ճակերտավոր մամլոմիջոցներ չբնավորվեն, չտնավորվեն քո ներսում։ Դուք տեսել եք, այս հայկական հեռուստատեսությունը անցյալ տարի սեպտեմբեր-հոգոստոսին, երբ որ տեսա Երևանում, մազերս բիզբիզ էր կանգնել, որտեվ ես տենց բան ուրիշ երկրում չեմ տեսել, ես շատ երկրներ եմ տեսել, ապրել եմ։ Ես հասկանում եմ ինչ բան է հեռուստատեսություն եւ հեռուստատեսային զվարճանքի հատկապես ծրագրեր եւ հասարակության ֆորմատավորում։ Ես գիտեմ նա ինչ բան է։ Ես այն կյանքի խոսքությունը, որը տիրում է այսօրվա հայկական ալիքներում, ես չեմ կարող հասկանամ։ Ես այդ օխլոսացումը, Պետրոսը որպես այդպեսին ես չեմ կարող հասկանամ, որտեվ это днище, это дно։ Ու դու դա իմանալով իրականացնես, անունը դնես, որ այս հասարակությունը ընդունակ է խելամիտ, ողջամիտ ինչ որ բաներ կայացնելու, նո, օգտագործվել ես, թավիստոք են քեզ արել։ Բոլոր առումներով քեզ նախ բարոյապես են ոչնչացրել, արժե համակարգը տեն ստորացրել։ Հիմա էլ եկել են իտոգի դիմաց իրանց պրետենզիա ներկայացնելու։ Մնացել է մարմինդ։ Ու վсё, որտեվ իրան քո հողն է պետք, ու ինքը միշտ է տենց եղել։ Ինքը միշտ բերում է պրոբլեմա գցում, ռինգա բարձրացնում էր կողքու, ասում է իրար միս կերեք։ Հետո ստավկեն դնում է ուժեղի վրա։ Ուրեմն դու ուրիշ շանս չունես բացի ուժեղ լինելուց, ուրիշ ձև չկա։ Ու դու պետք է իսկականից նստես խորանաս, այդ ուժեղը ինչ է նշանակում։ Այդ քո ՊՆ-ով, քո ԱԱԾ-ով, ԱԳՆ-ով, աղքով, դու պետք է անենց ռազմավարություն ունենաս, որ քո հեռուստատեսությունից զիբիլ չթափի, որտեվ հեռուստատեսությունից թափած զիբիլի արդյունքում այդ զիբիլ թափողը դառնում է քաղաքապետ ու սաղ քաղաքը վերածում է զիբիլի։ Ու դրանից առաջ էլ եղել այդ երևույթը համաձայն, որտեվ սաղը ասում եք, ան, էս իրանց չի սկսել, ու ես էլ լսում եմ։ Որտեվ ես թավից տոկացած ուղեղ չունեմ, ես հասկանում եմ դուք ինչ եք ասում։ Ես ոչ մեկին չեմ պաշտպանում ի հակադրություն մյուսի։ Ես ասում եմ, եթե մենք չունենանք
պրո ազգային կամ ազգայնամետ մտածելակերպի ճիշտ ժամանակակից չափորոշիչներ, որոնք բերում են ուղղակի ներդաշնակության մեր պատմական, մեր ժառանգության ճիշտ հատկանիշների հետ, ու մեկ-մեկ էլ հարգելի գործիչներ, երբ որ այս իմ մտքերը, ես որ սենց ասել եմ, դասակարգել եմ այս կոմեն դուք օգտագործում եք ստեղ ընդեղ, մի քիչ այտենց մեկ ու մեջ տակից մերսի գրեք ինձ, որովհետև այդ էներգետիչեսկի մակարդակով ձեր դեմ աշխատելու։ Ես որ իմ բառերը ձեզից լսում եմ, դրան մի ավելացրեք սնոբիզմ եւ ես, ձեր էգոն հանեք այդտեղից։ Այդ ճիշտ չի։ Թիմ, բոլորդ էլ լավն եք։ Բոլորի մեջ, որ ես տեսել եմ, իրանք հրաշալի հատկություններով, մենք պետք է ընդունակ լինենք միասին ստեղծելու այս արժեքը։ Ռազմավարական, անհերքելի, առանցքային չափորոշիչներ, սահմանների ամբողջականություն, Արցախի հանրապետության անկախություն, երկու հայկական հանրապետություններ, Սփյուռք Հայաստան Արցախ եռամիասնություն եւ հայացք դեպի Արարատ, ոչ թե պանդուխտի հայացք, այլ Արարատը մերնում այս թուրքերի ձեռնում թուրքի տիրուշ մաման։ Ու այդ հնարավոր է կատարելը, հիմա էլ է հնարավոր։ Բայց դրա համար դու ինձ մի գրի, որտեղ է իմ փրկիչը, որտեղ ես քեզ կասեմ, մենակ Հիսուս կա, փրկիչ ես ման գալիս, եկեղեցի մտի։ Պետություն ես ուզում, պետք է աշխատես։ Աշխատողին էլ ճիշտ ձևով պետք է մոտենաս։ Այս չափորոշիչների իրեն տուր, դու ինքդ զգոն եղիր այս չափորոշիչների առումով, դու ինքդ կրթիր տարածաշրջանային գեոքաղաքականության առումով, հզգա, որ Հայաստանն էլ մեծ մերձավոր արևելքում հսկայական ճանապարհ ունի անցնելիք, հսկայական գործ ունի կատարելիք։ Եվ ոչ ոք իրավունք չունի գա քեզ ռետինով ջնջի, ներսից թե դրսից։ Խորամանկություն սովորիր Իրանից, հարևաններից սովորիր իրենց ճիշտ քայլերը եւ օգտագործիր նաեւ իրանց դեմ, երբեմն իրանց կողմ։ Իսկ դա ամենօրյա տքնաջան աշխատանք է, այնքանով որքանով այս նշածս կառույցներում իրանք իմ համար ամենակարևորն են, բոլոր նախարարություններն են կարևոր։ Սփյուռքինը եւ մշակույթինը այս դդմաշենի ավարտից հետո անպայման պետք է վերականգնվի գյուղատնտեսությանն էլ հետը։ Մեկս ամեն դաժե ասում կառավարության շենքի դուռը բացողը, ինքը պետք է հասկանա, որ դա իր հայրենիքի դուռն է։ Մենք ամբողջ Հայաստանը այնքան փոքրիկ է, մենք երկիր սահմանենք, մենք սաղը սահմանապահ ենք, մանկավարժով, բժիշկով, գյուղացին, բոլորս, Սփյուռքում ապրող, ես իմ սահմանի վրա կանգնած եմ, ես իմ մշեցու կերպարից, մի սանտիմետր ընկով, ես ուր մտնում, մտեմ մուշա, որտեղ ես կանգնած եմ, ատեղ մուշա։ Ու ինքը, ոնց ասեմ, իմ մուշը իրանց աթենքին վնաս չի իսկականից, լավ էլ իրար հետ ապրում է։ Իմ մուշը Մոսկվային էլ վնաս չի։ Երբ որ դու քո մուշով կանգնած ես, քո դիմացինը քեզ հասկանում է։ Ինքը արժեք է տեսնում դրա մեջ։ Երբ որ դու ասում ես ես իմ արժեքը ջնջում եմ, ես էլ եմ քո պես սորը սրնելու։ Ես էլ եմ խախոլանում։ Ես էլ եմ վրացանում, այդ նշանակում է դու քոնը չես հասկանում, չես ընկալում, չես գնահատում։ Պրիչոմ մերը հայկականը ինքը ազգայնամոլ չի։ Ինքը self-evident է, ինքը it's apparent, ինքը որակը, որ ինքնին հայտնի է, որտեվ մենք կոպիա չենք կարում անենք ուրիշներից, ուրիշն է մեզնից կոպիա անում, մենք տենում ասում ենք յախկեր, այս ինչ է։ Ու երբ որ քեզ բերում են այնպիսի քաղաքական կողմնորոշումներ, ռազմաքաղաքական, որտեվ ստե դու արդեն ունես ՊՆ, չգիտեմ ինչ մարմիններ, որոնք քեզ դեպի ՆԱՏՕ են տանում Մեսյանեյը, դու պետք է հասկանաս, որ դա արժե համակարգի հանգում է, որտեվ ախպեր ջան, մեր ջրերը այդ առումներով չեն ասում։ Իշ ՆԱՏՕ-ը։ ՆԱՏՕ նշանակում է Թուրքիա։ Ասում ես Թուրքիան կարող է դուրս գա ՆԱՏՕ-ից, սպասի թող դուրս գա։ Ու այդ լավ բան չի։ Հետո տնեն ինչ ենք անում։ Հետո ասես պալուբոմը ռուսը չի թողի, որ ես ջնջում եմ, հա կյանք, բայց ինչքան դու սուվերեն ես, այդ քո սահմանին կանգնած ես, այդքան դու նորմալ ես աշխատում ռուսի ու պարսիկի հետ, ու իտոգում, ոչ թե ռուսը քեզ գալիս է, ասում եմ, գերեզմանից քեզ սաղ թուրքը արդեն թաղել է քո ՆԱՏՕ-ի բանով, դաբրոյով, հա, տապարակարը ՆԱՏՕ-ն է տալիս սովորաբար այդպես դեպքերում, հենա սաղ մայրաքաղաքներում խաչքարները դրած է, տեղական ինքնակառավարման մարմինների վերահսկողության գումարներով պահպանված է, ինձ դա պետք չի, հա? Քեզ ողջ բռնում է թուրքը, որովհետև Անգլիայի տրուբանը տեղ որ պետք է անցնի, դու ես կանգնած, ասում ես չեմ ուզում այնտեղ հայ կանգնած լինի, ասում է հարց չկա։ Մեջուկը խփում է գլխիդ, ուղեղը տուտում է, տանում է քեզ ողջ թաղում է։
ՆԱՏՕ-ն էլ Եվրոպան էլ ասում է, վայ, ինչ անհարմար բան ստացվեց։ Դու հələ շնչում ես դագաղիդ մեջ, թուրք արդեն հողը լցել է վերևից։ Ընդ չգիտեմ, ով քո ընտանիքից սաղ է մնացել, գնում է այդ միջազգային հանրության ասում է, վայ, մերել եմ, հələ սաղը բայց բան ընդեղ էլի գերեզմանի մեջ մի բան Արեկեսյանն է, ասում է դե լավ, տապանակարը իմ կողմից նվեր ախպեր, for free վերցրեք։ Ռուսը գալիս է տապանակարը հանում ջարդում գցում այան, լապատկով կողում այդ հողը հանում է, այդ քեզ թաղող թուրքի մաման են բանից է հանում, քեզ դագաղից հանում է, արհեստական շնչառություն տալիս է, այդ փոշին ես իմ ինչի թափա տալի ոտի է կանգնացնում, ասում ես թութը քե մերեսիդ, քեզ տապանակարս ես ջարդեցիր, իշ կոպիտ ես աշխատում։ Ուրեմն դու ուզում ես որ թուրքը գա ինձ թաղի, որ հետո գաս ինձ ազատես, որ ես իմի ինչ։ Ո՞նց ես քեզ պահում։ Բա դրանից հետո քեզ սուվերենություն կտա։ Դու գիտես որ ռուսն է քեզ սուվերենություն вообще-то տվել։ Որ դու ձեռք չես բե, ինքը քեզ տվել է։ Այն 90-ականներին մենք վիզ դրեցինք, վերցրեցինք, ճիշտ ձևով։ Բա պետք է շարունակենք դա։ Դու չես շարունակում, դու գնալով ավելի ես թաթախում այդ ճայճի մեջ։ Շարունը գցում ես սրանրա վրա։ Շարմի գցի, գնա ցույցի կյանք։ Գնա ցույցի, որ հետո շարը չկսես ուրիշի վրա։ Ես չեմ սիրում իմ տերության համար, ինչ-որ մի սխալի համար վերցնում ուրիշին մեղադրեմ։ Ես իմ դերն է պետքա տեսնեմ, չէ՞։ Հետո պետք է պերեստրատեգիզացիա պետքա անեմ, հա, պետքա վերանայեմ այդ ամեն ինչը, որ ուշ ձև անեմ։ Երկրորդ անգամ նույն բանը նույն ձևով չանեմ, հետո ասեմ, վայ, ինչի ես ուրիշ արդյունք չունեցա, եթե նույն ձևի։ Դու հիմա երիտ թուրքի տակ ես պարկում, Նիկոլը երիտ թուրք է, Նիկոլի կնիկը երիտ թուրք է, դդումը երիտ թուրք է, Մակունցը երիտ թուրք է, ցանկացած ոք, ով որ չի տեղորոշել եւ կանխորոշել թուրքական հարձակումը, իսկ ես դա արել եմ, իսկ դա այս դարում անհնար է չանել, հնարավոր չի։ Այս դարի ինֆորմացիոն դարում, եթե դու մտածես ազգային անվտանգություն, ձև չի դու ստանով կանես, թուրքը երբ է գալու, դասկանալն է ինչքան զորքով, ինչքան է ծախսել, ինչ տեսակ զենքով, ձև չի։ Ու ով որ ձև է տվել, որ ինքը չի իմացել, իրանք սաղ երիտ թուրքեր են։ Սաղդ, քանի դուք հրապարակում չեք խոսում, դուք պետքա գաք։ Ու եթե ձեզ Իշխան Սաղաթելյանը դուր չի գալի, չգիտեմ Վանեցյանը դուր չի գալի, Լենեչկա Նազարյան ու այն մնացած անասուններդ։ Բայկեք։ Վերցրու ռուպրը իջի ներքև ու սկսի պատմել։ Այս սենց է ինձ արե խուճուճը, ինձ են ենց արե կոկոլը, ես հարիվ անմեղ երեխա սորս եկավ ուղեղս լվաց չգիտեմ ինչ։ Եկեք պատմեք։ Զորակ Մնացականյան, արի ինձ պատմի։ Դու ինչի Շուշիից խաբար չէիր։ Ես քո հետ կլտան մամլոխոսնակի պարոն Զորակ Մնացականյան հաճելի էր ձեր հետ աշխատելը։ Մեզ հաճելի չէր ձեր իրար հետ աշխատելը։ Կայֆարա։ Ես ցավում եմ ձեր իրար հետ աշխատելուց։ Բուկվալնում смысле ես ցելի գիժեներ չեմ քնում։ Ձեր իրար հետ կայֆով աշխատելուց, որ ինքը քո համար լավ շեֆ էր։ Դու իրար լավ խոսնակ է, դուք զզվելի եք։ Ու ես զզվում եմ ոնց է Շուշան Ստեփանյանը աշխատել Արծրունի հետ, ու իրանք երկուսով Տոնոյանի հետ, ու Տոնոյանը խոսքի խուճուճի հետ զզվում եմ, ես ձեզ սաղից զզվում եմ։ Դուք մի գրեք այդ բաները Facebook-ում, որտեղ մեր հետ տալը գալիս է ձեր վրա։ Լավ է սենց։ Բուկվալնում смысле հասկացա իմ աղջիկ ջան։ Քո Արցախից այսօր 2000 հոգի տեղահան են անում, դու Facebook-ում գրում ես ինչքան լավ մարդ էր Մնացականյանը։ Մի հատ իջեք լանչ կերեք, կողքից է պապարացին նկարի դնեք, ասեք մեր Թավշյա հանրապետությունում everything is fine։ Հրաժարական մի տվեք, գնացեք կանգնեք ժողովրդի կողքը, որովհետև մենք ողբում ենք։ Թե ես ժողովուրդ չեմ։ Ես ի տարբերություն ձեր երկրի նախագահի երբեք պասպորտ չեմ փոխել։ Ու քանի որ դուք վատ եք աշխատում, ես 3 երեխեքս, որ ուրիշ երկրի քաղաքացիություն ունեն, ես Հայաստանի, այդ դուք եք անց արել, որ իրանք չստանան այդ քաղաքացիությունը, կստացի։ Ես որ Եվրոպայում ճամփորդում եմ, իմ երեխեքը այսենց ավտոմատ պասպորտներով անցնում են, ես կանգնում եմ, ես իմ քանի մետրանոց, երբեմն կիլոմետրանոց հերթեր, ու ես թքած ունեմ դրա վրա։ Ես իմ պասպորտով ամենտեղ պետք է գնամ։ Ու ես ձեր դեմ պետք է խոսամ, որտեղ դուք նենց եք անում, որ այդ պասպորտը вообще վերանա։ Աղջիկ ջան, դու արցախցի։ Դու հասկանում ես, որ քո Արցախը սուբյեկտ չի։ Անչիդ վրա ես ուրախանում, արա։
Հաճելի իր ձիրի հետ աշխատելը։ Բա որ ես քեզ պատմեմ ինչպիսի կերպարների հետ եմ աշխատել։ Ոչ մեկին նամակ չեմ գրել։ Ասել եմ Հայաստանից համար լավություն արեք ձեր տիրոջ մայրիկը։ Ինձ ասել են մերսի։ Որտեւ այսպես աշխատող մարդ եմ։ Թողեք մենք խոսանք էլի ձեր աշխատանքի մասին կլնի կյանք։ Սապը վերցրեք իրան լողացրեք։ Լավ եմ ասում։ Ճամփի երկու կողքերին դիակները մեր գերիների քո մայր երկրում դու ինձ ասում ես Զորաբը լավ էր աշխատում հաճելի իրար հետ աշխատել որտեղ ինքը շատ քաղաքավարի շատ լավ մարդկային հատկանիշներ ուներ ուր է մարդկային fucking հատկանիշը ուրա մարդկային հատկանիշ եթե դու արտգործ նախարար ես տեղեկացված չէիր նախագահի մասին էլ չեմ խոսում այդ աննասունի բախը ու քվանտը որից ինձ լավ գիտեմ այդ բախն է քվանտն էլ դրա համար ես ճիշտ էմոցիաներ ունեմ այդ նշանակում դու բախից չես հասկանում քվանտից էլ որտեղ բախը կթքեր քո երեսին Եթե դու իր անունը օգտագործես, այս քրիստոնյա ազգին հանում թագ ու տրուբի ցեղասպանության տանելու համար իրան թզիտերը որպես օգտագործես, բախը կթքեր երեսիդ, չէ ալարի է, այդ գերեզմանից կհելես, ես կթքեր երեսիդ, ավելին ասեմ։ Այն վաղտեն որ դու պետք է սատկես կամ պետք է վերև գնաս կամ պետք է ներքև, այսինքն վերևից բախը Աստծուն ասելու է Պետրոսին ասելու է Մատեսյան արի կյանքս, այսինքն գալու է այսինքն կամնի այդ դարպասի վրա, այսինքն թքելու է վերևից ռոշի, ու այդ թքի ծանրության տակ առանց լիֆտի, այսինքն ծնգնելու դժոխք ուղիղ մինուսիներորդ հարգը անդայից է դանտեն կկանգնի մի հատ կթքին որ կմտնես այդպես կգույքագրեն քեզ ռեգիստրացիա կանցնես բախ քվանտ ինչպեսի բարեկիրթ մարդ է Զորաբ Մնացականյանը Oh you may be dying for his perfect English especially when he was giving an interview on Hard Talk Because the other guy was very hard on him and he was very soft to him. Լրիվ գերմանական կինոյ էր, ամբողջ աշխարհը տեսավ։ Անշնարիդ վրա եք ուրախանում, արա։ Դու բաղձր սաղ երես ինձ գիշն եք դժող, հենց իմ արա։ Անից բաներ են խոսում, անից բաներ են գրում, այնտեղ պանանել մի հատ հայտարարություն ա, ինչ եզություններ, ռուտինի ինչ-որ բան չի եղել, բան չի եղել։ Բան չի եղել, էսա, այս հրապարակը ամերիկյան ռուպրը որ հելնում է soft power նշանակում է, կոգնիտիվ դիզոնանսի մեջ են քեզ գցում, դու հələ ողբից դուս չես եկել, ինքը ասում է ողբը նեբլը, չի եղել ժողովուրդ ջան, հա? It's not me, it's not my family, իահե, էսը կիմանաս աղջիկ ջան, տենց պրադվինուտի կերպար ես բան, հա? Բայց դու էտը չես խորաց, ինչու իռլանդացի աղջիկա տենց երգում էլի Արա խորություն չունեցող մարդը Ինչից եք դուք խոսում Ինչի դուք հրապարակում չեք պատմում որ ես արտգործնախարար հալով այս սաղ անվտանգության այս քոքված բան ունենք էլի ախպեր ունենք արտգործնախարարություն ունենք որովհետև Քոչարյանն է ստեղծել չէ կյանքեր Այս ձեզ են Լևոնի մութուցուրդ բնակարաններից գտել են սաղիտ, Արցախը դարձրել են մի հատ սիրուն անկախ, մի հատ եկայոտ շրջաններով, սաղից են սիրուն գտել են, տարել են ֆլեչերներով, հարվարդներով, բաներով ֆռծրել են, մեղավոր են այդ մարդիկ։ Բա ինչի չեք տանջում, ինչի չեք պատժում այդ կազմակերպություններին, որ արտարի երկրը չգիտեմ ինչ բանեսյան է։ Հավաք է բերել են սաղի, դրել են մի հատ սիրուն շենքի մեջ, այդ շենքը սիրուն ռեմոնտ են արել սաղ ազգը դրա համար գցվել է։ Սաղը դարձել է անվտանգության սիրուն սիստեմ, չէ՞, մենք գիտենք ոնց եք աշխատում։ Համի այդ սաղ ցանցով լնելով, մի հատ պլաստկաստով դեղին ժուրնալիստ ու դրա լիքը հունարեն բարեր Էրատոն, այդ էլ լիքը հին հունարեն բարերի, սիրուն կոնգլոմերացիա, մի հատ էլ եզի հայվան, Շուշին, քո արտգործ նախարարի քթի տակից տարել է, ու դու Ղարաբաղցի ես, ու այսօր 2000 Ղարաբաղցի բռնել են գաղթի ճամփեն, ու դու ագնի խոսնակ ես, God damn it, այլ որ սս 15 թիվ ցեղասպանություն, ես ու քայլում եմ, ասում եմ որ հայն ջնջել է ձեր մաման, այդտեղ ռոժով եմ ես դրսերը քայլում են, լուբո երկիր Ունես մեր լակատր ունեմ բնազդով, եթե դեմս թուրք է նստացել, ինքը միանգամից զգում է, որ ես հայ եմ։ Դու լեստելես գրել է ստատուս իշկան լավ էր աշխատում Մնացականյանի հետ, ես քեզ ասեմ վատ էր աշխատում կյանք։ Պետք է ավելի լավ աշխատեիր, որ այդ մարդը զգոնությունը չկորցնի, ինչ-որ շատ ռիլաքսի մեջ եք ընկել իրար հետ, չհասկացա։ Այդ սաղ ինֆորմացիոն ցանցը ձեր դոստուպում ու դուք չեք ջոգել, որ Շուշին ձերից այդում անգնումա թուրքի տակ լուրջ
ու ձեր մեջ ցասում չկա դրա համար լավ ջանդամ ռելաքսեյք բախ քվան տեսյանեն յանım թե բայց ասեմ քեզ բախից արտնասնող կերպար չկա ես ասեմ քիչ եք բախ լսում вообще-то Vivaldi լսեք вообще ասենց կհելը թուրքի կգյուլ եք ուղակի Երկուսն է քրիստոնեական մշակույթ հա երկուսն է քրիստոնեա բառ էին գրում ամբողջ միստիկան քրիստոնեական միստիցիզմով ընտեմ մեկ ինչ հասարակություններ ունեն իրանք Բա մի հատ ցասում չկա մեջդ բալաջան Մի հատ չկա մի հատ հələ մի րոպե հələ մի հատ մնաց հələ մի րոպե Դու չես ժոգում որքանի այս լացիրակը քուչեկը ընկած է իր կնգա հետ Դու ուզում ես Հիսուսին բեր արտգործ նախարար նշանակի կյանք Որովհետև բանկետի շեֆը նախ բրիտանական էմբասնոցն է Հետո Լուցիֆերի կողմից անձամբ ընտրված Բաբելոնի այստեղ շինուրիցեն, այստեղ շինարարության չգիտեմ ինչ բան պլասկաս շիզոֆրենիկ արա։ Արա շիզոֆրենիկի տակ մտածեք, շիզոֆրենիկները կնկա կաբլուկի տակ է մտած։ Դրա կնիկները Լևոնի ջեբից է դուս եկե։ Լևոնի ջեբն է Թուրքիան ու Իսրայելն են լսնում, ես դրա տիրոշում այրիկը։ Մի հատ մեջ ցասում չկա, մի հատ էլ տվեք այդ ռուպերը։ Արա։ Ես ոնց դու շուշին տարար բան։ Ձեր չեր տալիս ձեզ շուշին են վաղտ Հայկական ստատուս քվո պատային վիճակ Սիրուն Սերժ Սարգսյանը գծել էր ոչ ռուսներ մտնում ոչ թուրքը Հիմի այնց եկան որ թուրքը մտներ վերջին վարկանին այդ Պուտին դյաջան ասում է դու գիտես այդ կարդալը դու որ գիտես դու որ կարդում ես նույն ձև չես կարդում ոնց որ Ալենը որ Արիստոտելը ասում չէ դու հո գիտես Արիստոտելիսը Բարիստոտելիս ջան, ինչ չես մտնում մի հատ այդ ամբողջի մեջ այդ աննասունին ասել, մա ռուպերը հլստեք արա։ Ես չես ասում արա։ Ոնց է։ Շուշին տարարա։ Կամպանայի դյատյաները, արա պագոները կերեք արա։ Ճաշմի կեր, դու ոնց եք հաց ուտում։ Ես հենց ես գիտեմ որ իմ զինվորը ճամփի կողքը գցա, ես չեմ կարում հաց ուտեմ, ես մեղավոր եմ, զգում ես հաց եմ ուտում։ Պագոն կերեք, լայվ մտեք պագոն կերեք, ասեք չեմ կարա քուչա հելնեմ, չեմ կարա բան ոտև պանա ես իմ ինչ, ու պագոնդ կեր դարդից։ Գրիչդ կեր, չգիտեմ, մի բան կերը տեղ ինչ կա, Նիկոլից ինչ եք ստացել։ Զվանի եք ստացել, պարքևա վճարը այսպես դնում ես տրցակներով ու այսպես ուտում ես, կեր։ Որտեվ դազը լրության գինն է, չէ՞, սա այդ կաշառքա։ Մենք ձեզի զզվում ենք դրա համար։ Ու այն որ ես պետք է ստեն նստած քաղաքացի, քեզ ատեն նստածին պետք է բացատրեմ։ Գետինը չեք մտնում, արա։ Գոնե իրան այդպես բաներ մի Այն որ ասում է, էդ էլ Հիպոկրատոսն է, ասում է չես կարում օգնես, կյանք մի վնասի, չես կարում մի գրեք էլի, կլինի ես Facebook մտնեմ ու ձեր եզությունները չկարդամ, կլինի չգրեք, դուք մեկ էլ են չես օգները, ոբշեմ դանթիականը դրեք կարդացեք, մարդը ձեր կատեգորիան կթեք, են դժողքի սեկցիայից, ու մի գրեք, հենց համապատասխանում ես այդ սեկցիային, մի գրի, խորացի, վիվալդի բախը միացրու, անջատվի մի հատ, կոմիտասի պատարակ չեք ուզում, նարեկացի չեք ուզում, ինչ անեմ, վիվալդի լսեք, կաթոլիկ քահանայա, քրիստոնեական բանալիներից է սկսել իր ասաղ օկտավաները, այդ լսեք, բախի քրիստոնեական մշակույթ, եթե մասոն եք, Մոցարտի մասոնական պիրյոդի երաժշտությունը լսեք, պիրյոդ չէ, ինքը սա մասոնական լոժաների համար հատուկ երաժշտություն է ստեղծել, որտեղ գարմոնիայից տենց բան, դուք գնում եք թաքուն տեղեր, հագնում եք այդ մատանիները, գիտռները, յուբկեքը վրից այդ գոքնոցը կապում եք, մուրջ մանգաղ գրողու սևցավ առնում եք, գլխի վերևը չգիտեմ լուսնի նշանով գլխարկներ, գիտռների վրա փուսկյուլներ եք կախում, ոյ սաղ սիմվոլիկա է խորացած, որ մենք հասարակ մարդիկ չենք ասում, ջահաննամ գյոր, օքեյ, այդ քո ներդաշնակությունը գնա Մոցարտի մասոնական երաժշտությունը լսի, ներդաշնակությունից չընկնես Եթե դու զեն բուդդիզմի եսի ինչ ես ոչ միացրու տիբետի այդպես նստի այդ ամը լսի բայց մի գրի հորս սարև մի գրեք չգրեք ես ինչ անը հրաշալի չգիտեմ ինչ երեսյան ինչ վախում ես վաղը միսոր պաշտոնաստանալ ու դա սիրունավակ ես գրեք ես կվերցնի չեմ կարծում կարծում չեսնի էր գրե բայց չեսնի к нему джогир но вы оба вместе нечестно к нам ու ձեր առաջին պրիորիտետը մենք ենք դուք պետք է մեր հետ չեսնի լինեք джогир Հետո մենք ձերը չեսնի լինենք, որ հետո դուք իրար չեսնի լինեք, տենց է ձևը։ Խոսքի Տոնյանը սկզբում պետք է տղայք հետ չեսնի լինի, հետո այդ տղայքի ծնողները պետք է չեսնի լինի։ Հետո նոր
Հա, ու առանձին Օնիկը Գասպարյան պետք է այդտեղ է չեսնի լինի ու իրանց ծնողների հետ չեսնի լինի ու մեր սաղ սփյուռք հետ չեսնի լինի, որտեղ մենք Հայաստան հիմնադրամի լիքը փողեր ենք ուղարկելու ինչ որ գնումա կառավարություն, հա? Հետո նոր, երբ որ մեր հետ չեսնի եք եղել, մենք ձեր հետ չեսնի ենք ըլնում, ու մենք տենում ենք չեսնի ռեզուլտատ։ Այդպես դուք կարաք իրար չեսնի լինեք։ Թե չէ փչացա, բարի փչացա ցերը խոսա որ սարք փչացած, Ես նայում ես ասում ես յախկար է, սովա։ Այն որ չես էլ ուզում յախկաս, որտեղ մարդը աշխատում այսյանեյան, բայց sense հորս սարք թեսի հասկանում է պետությունը ինչ է։ Ու այդքան էլ աշխարհ տեսած, այդքան տարբեր հասարակություններ ու քոնը չհասկանաս, ու մի հատ պլասկաստոպ անասուն հելնի քուչեն եւ սերենդին ցիցեմենին մինի բունկերից ունենաս վարչապետ, որը սաղից դակու շուշի է հանձնել։ Ու այդ սաղ sense I didn't know, I haven't seen, I haven't heard, ես չգիտեի։ Տետրակս գողացել էին, օրագիրը շունը կրծել էր, գցել էր դիվանի տակ, տատիս 100 միլիոներորդ անգամ մահացել էր։ Չեք ամաչում արա։ Դա մա լայվերս չի պրծնում Ժորժը, ես էփվում եմ, էլի սաղս նստած տանը, նստել ենք էփվում ենք, իրանք պետք է էփվեն, մենք ենք էփվում։ Լուծումը իրանք պետք է ապահովեն, մենք նստել ենք իրանք ասում ենք ինչը ոնց պետք է լինի։ Իրանք պետք է ձև տան, յանում everything is under control, բանդախ։ Սինդրոմ արծրուն է, էլի։ Մենք էլ մեզ դրենք դեբիլի տեղ, յանում թացը չորից չենք տարբերում, ճիշտը սուտից չենք տարբերում, բան օքեյ է։ Այդ կնիկ ուր է։ ԱԳՆ, ԱՑ, ՊՆ, այդ հարցը չեք տալիս դուք, ոստիկանություն։ Ասենք եթե ասում են որ ձեր 80%-ին պետք է փոխեն, որ в общем Պողոսը հայտնաբերի իր կախարդական փայտիկը ու դրանով զարմացնի վարչուց այն խոսքի օրինակ։ Դուք չեք զգում, որ դուք 80%-ով պետք է իրան 20%-ի տեղ դրած անասունին հանեք հեռացնեք, ինքը -20% է իրականում։ Դուխ չունեք, ինչ չունեք, ինչն է ձեզ պակասում։ Վաղը կամ դուս կգաք հրապարակ ու կանեք այն ինչ որ պետքն է կամ շաբաթ օրը։ Ու ինձ մի ասեք, ում հետևից են գնում, չգիտեմ ինչ, նորմալ մարդիկ են։ Հա? Բրիլուբխ обстоятельствах գնացեք նորմալ մարդկանց հետևից, ոչ թե շիզիկների, թղթային, չգիտեմ ինչերի, ու շուշին ձեր քթի տակից տարածների հետևից։ Պարս չի հետևից պետք է գնաք։ Գործադուլ արեք։ Կոլապսը արդեն եղել է, ինձ մի ասեք, որ հետո կարող է կոլապս, հիմա է կոլապսը։ We are living կոլապսի մեջ ենք։ Սիրուն բառ ասեցի, դուք գիտեք իրական բառը որն է, ռուսերեն մտածելակերպով, ասես մի հատ խորացեք, ինչի մեջ եք հիմա դուք։ Ու ով է դրա հեղինակը։ Հելը կետ անասունին Քաշիկենյան, նորմալ մի հատ ժամանակավոր կառավարություն գա, նորմալ մարդիկ նշանակվեն, նորմալ բանակցություններ լինեն։ Ու եթե մեր երկրում կա Լավրովի հետ կուրսեցի մարդ, կլինի այդ մարդը գնա բանակցությունների։ Հերիքա, փապկասուն, դիվանագետներ, մեկը մեկից փապկասուն են։ Այդ փափուկությունը հետո է, սկզբում ժոստկիով հաղթում եք, թուրքիման են բանից են կանում Էսյանեյան, հետո մի 50 տարի անցնում է, կառուցում են երկիր Էսյանեյան, հետո թողում են այդպես մի 3-4 տարի, եկեք այդպես լիբերալ, լոքշ վիճակ, այդպես բանը, ռիլաքսի համար էլի։ Ոնց որ սաունա մտնես, ելնես, այդ դուք սաղը սաունա տեսած մարդիկ եք հասկանում եք, հա? Այդ վաղ կարա կտած մի հատ փափուկ արտգործ նախարարից սաունա մտնեք ազգովի խոսքի։ Սկան բան, բայց հիմա կոնկրետ պետքա ոնց ասեմ Անենց արտգործ նախարար, աշկերից կալաշնիկովա թափում, այդպես մարդ է պետք հիմա։ Ունեք։ Ես նայում շատ սիրուն կիրթ գրագետ խելացի քաղաքավարի մարդ է նստած, բայց հորս արև չեմ ուզում։ Սս նայում ասում եմ ձեզ լավն ես, բայց հիմա չէ։ Այդ նորմալ մարդ գա, նորմալ մարդ գնա բանակցության, ոյ աչո մարա։ Ու ձեր մեջի թավիշը, զիբլի վեդրո, կարակ, պիշտ։ Ոչ մի թավիշ, արտգործ նախարարություն, ՊՆ, ԱԱԾ, այդ ինչ ենք ասում, այդ մեր առանցքային ռազմավարական արժե համակարգի նշաձողերից չեն, չէ։ Ազգ, հայրենիք, մշակույթ, սփյուռք, ժառանգություն, սրանով, չէ։ Այն մնացած մերթին, էմքները մարդու իրավ մեր հանդեպ չէ, են որ բան էին։ Տազիկների հետ ուզում եմ ընկերություն անեմ, թուրքերը իրականում խաղաղասեր առաջադեմ են, բայց դուք իրանք սխալ եք հասկանում, պետք է իրանք այդ բանակցություններում ուրիշ ձև խոսալ, որպեսզի իրանք մեզ մի քիչ այտենց
իրանք չեն կարող մեր հետ խոսան, որովհետև Սերժ Ձյաձյան ու Ռոբերտ Ձյաձյան իրան ասում են բու, այսպես էլի։ Դու ասի բու։ Անց ռոժ պետք է ունես կալաշնիկով վրից թափի օրս արը։ Տանում եք այս սոֆթիներին դնես տեսնում եք որ ինչ անեն։ Մեռնեն այսինքն ժպիտին իրեն ժպտալու հնարավորությունը вообще մեռնեմ։ Որովհետև դրա համար special talent է պետք էլի։ Այսքան զոհեր ունենաս այս It was so nice working with you. Եկեք ձևացնենք, որ մենք բոլորս Դանիայի թագավորությունում ենք ապրում and everything is under control. Ու չեք էլ հասկանում, որ ձեր ժպիտի տակ արա պսիխոպաթիա կա, որովհետև նորմալ չի, այսքան մարդ զոհված լինի։ Այսօր տեղահանված են 2000 հոգի, ու դուք ինչ որ տենց kindness եք իրար, the kindness exchange program բանց։ Զոհրաբին ավելի գնահատած կլինեք, եթե ասեր մի հատ արի գնանք լանչի, ուսանց կոնկրետ դեմքին ասեր, ռախեի ժպտում այդ մամեդի արվին օրս սարև։ Հարցն ես էլի մի հատ, լայվի կոճակն ես եղմի, դե թափանցիկ աննախադեպ, ազատ, այսօր Հայաստանի Հանրապետությունում խոսքի ազատությունն առավել է, քան երբևէ, ժողովրդավարությունը թափանցիկ է, քան երբևէ, այդպես խոճուճինը ցիտատ կանեք, լայվ կմտնեք թափանցիկ ու ազատ խոսքով, ուսանց բանը զորաբներ չէ, կրոնական փոքրամասնությունների յանամ թե եզությունը, որ ույգուրներին հիմա լեգիտիմություն է տալի։ Այդ եք չէ ստորագրել։ Հա, այտենց religious tolerance-ի mega master մեզ անհասանելի զորաբին, մի հատ այդ լայվում կհարցներ, կասեիր կյանք, շկայֆերա։ Ես որ դու սենց Իսրայելի Թուրքիայի հետ սկայֆեր բան, բա դրա հետոք ինչ չալնելու խոսքի։ Երևանի լավ տղու կտրվածքով էլի։ Որտեւ ինքը Երևանի լավ տղու կտրվածքի, вообще Արցախի լավ գեներալի կտրվածքի դեսպանն է ալամ աշխարհում։ Ինքը չի կարա իր բանը kindness mindness էլի չի կարա։ Եթե ես գեներալի լավ տղու բանը, դու պերսպեկտիվայով պետք է գնամ բանակցելու, ես չեմ ուզում։ It's so nice to meet you. This is բանից պետք չի։ Ժոստկի է պետք, ամեն poker face։ Նալբանդյանի դեմք խոսքի։ Ոչ մի էմոցիա, ոչ չես իմանում, ես մարդ ինչ է մտածում, այդ ճիշտ է։ Զատու ինքը գիտի ինքը ինչ է մտածում, ինքը գիտի ինչ է ուզում։ Ես քիչ զորապ խոսում եմ, բայց չէր հասկանում, ինչ է ուզում, ինչ է մտածում, ումից է ուզում, ինչի է սրան ժպտում։ Ինչ չի կոպտում։ Եսիմ։ Քեզ ասում են ատոմակայանը կգմփցնենք։ Դու դրա գնում ես այտենց ասում ես բաներ, ասում ես այդ մոմենտին այդ մարդը այտենց մի քիչ այտենց ողջախոհության կրիզիսի մեջ էր, ասում ես։ Մեր զորաբը Ալ Ջազիրայում գնացել է, պատերազմի վաղ, դուք մոռացել եք, ես հիշում եմ։ Թուրքերը որ ասում են, հեսա ձեր ատոմակայանը այս կանենք, այն կանենք։ Ինքը գոնե հելնի ասում, «Կտիրում մեր արա, դու կպել ես դրան մնավել, այս բաների փոխարեն», ու այդ նորմալ է։ Որտեվ Լավրով ձյաձյանը տենց է խոսում։ Մեջտեղի մատնացույց տալի, ուրիշ մատացույց տալի, вообще մատի մեջ է թաղում, ռուսերեն, անգլերեն, ձևեր կա էլի։ Լավ դիվանագետը ճիշտ կֆուլը ճիշտ ձևով մատուցողն է։ Այս մեր ձյաձյան քրֆիլ չգիտի։ Ոչ դիվանագիտորեն, ոչ բուկալном смысле, ոչ ժեստիկուլյացիա, ոչ շիբանով չի կարող, քրֆած տղա, вообще չի քրֆես սաղ կյանքը։ Այդպես տղա է։ Այդտեղ էլ է հարց առաջանում։ Anyway, ինքը գնում է, ասում է դե այդ ֆրանսիացի ժուրնալիստն է իրան հարցնում էլի։ Ասում է այդ աննասունի լակոտը, այդ ադրբեջանցի գեներալը, ասում է ձեր ատոմակայանը գմփցնելու եմ։ Բայց դրա ո՞նց եք պատասխանելու։ Ֆրանսիան, որոնց զորք է հավաքագրում, որ Թուրքի մաման այն բանից անի, մեղմ ասած քոպես երկրի այդ վիճակում գտնվող երկրի արտգործնախարարը, պետք է իրանց գա որ անգել է մոր փորը, հեսա նա դնել է գրստի էլի։ Սենց անում, ասում է դե կարևորություն մի տվեք, ասում է it was crisis of judgment։ Ասում է ողջախոհություն կրիզիս էր այդ մարդու մոտ։ Մոլորված ու հայզիկ եւ պազիկ եւ տազիկ։ Հա? Այսինքն պատասխան, որ ընդունելի Ադրբեջանի համար, Հայաստանի համար ու Ղարաբաղի համար, բայց քանի որ ճշտով Ղարաբաղցիների ու հայաստանցիների համար չկա այդպես լուծում, որ ընդունելի նաեւ տազիկի համար կյանք, ստացվում է որ պրոստը խոսք ընդունելի տազիկի համար։ Էս դու արեք կյանք։ Հիմի էս արածի հետ աշխատածը ասում է այսիշ լավ է քո հետ աշխատելը։ Really? Այդ բովանդակային առումով եք ասում, թե ձևի առումով, խոսքի առավոտը, որ ասում է good morning, բանը, տենց կայֆեր եք ստանում, տենց it's so kind, it's so չգիտեմ ինչ, հասկանում եմ այդ սաղ պերսպեկտիվաները ու տենց էներգետիկ հասկանում եմ, but նախ եւ առաջ chestney with us, հետո նոր դուք տենց ու դրա համար երկար եմ խոսում, սիրտս վառված է ձեր եզություններից, հելեք, հրապարակ Ազատության հրապարակա հելեք, այդպես սիրուն Երևանյան սիրուն բառով հելեք հրապարակ։
Թոթափեք ձեր վրայից ամերիկա-բրիտանական ժպիտի լուծը, հա, որովհետև դա բնաջնջում է մեր ազգին, ու ծառայում է թուրքական շահերին, ու դուք սաղատ այդ գիրեք, դուս եկեք պրոթուրքական քլոզեթից, ու հայտարարեք, որ ձեր մեջ խորը տեղ շատ են արևային հյուսագերորդ չակրա լևելի վրա, sorry, դա 4-րդ չակրան է, ոչմ այդ լևելի վրա, այսքան թքե հայա մնացել ձեր մեջ, ու այդ հայը ուզում է գոռա, ասի ես կուտինո շմերը պլասկստով հայվանի շոն, ոնց եմ երկիրը սենց արիր, այդ ես կասում մերրեմ ես կու ջանին անը նաղդել են ջան, դու ես աղջիկը թողնի մինիստր, որտեղ մենք ցանկանում ենք ունենալ Հայաստան, որտեղ կան կին քաղաքական գործիչներ, իսյան է յար, ջոգիր, ատենցա ձևը, ուշ չգաս ասես, վանիցյանը էս էր, են ինչը ըննենց էր, են ինչը ըննենց էր, բա դու ինչ ես, բա դու ինչ ես, Մետել քո ստանդարտը բացացրու, որ դեմին էլ ասի ախպեր ջան, ես ինչ բարձր ստանդարտի մարդիկ են եկել, ես ինչ էլեկտրատալը, մի հատ ის թափ տամ, բա գործադուլ եթե չեք գնում, չեք միանում, մի հատ ստատուս չտնամ, մտնելու եմ գրեմ տակը, մտնելու եմ գրեմ տակը, մտնելու եմ գրեմ տակը, ոչի զոմբիների ֆաբրիկա չի երիքի, որ կոմենտներից վրա ազդեք, ու որ ջնջեք սկրինշոթները պահածա, սկամ բան, մերսի շատ որ լսեցիք, դեպի շաբաթօր Դու падոնակ դավաճան անասուն հայվան այդ բունկերում սատկես ու ոնց որ հիմա սիրում ազգը քո մասին ասի անգերեզման մեռնես ու այդ աղջիկն է միշտ այտենց գրում այդ Աննա Մկրտչյանը այսենց աղջիկը այ ինքը կարա լինի հրաշալի կին քաղաքական ինքը կին քաղաքական գործիչ է սատկես անգերեզման այդ բունկերներում քանի ազգի թե չես կարում խոսես որտեվ այդ ազգից չես anyway պաչիկներ ձեզ բարի գիշեր ճիշտը մեր հետ է սաղս ճշտի հետ բարի գիշեր ձեզ մերսի